Վաղեսներ-Տերերը երկու հայտարարություն մինչև բույնութին անցնելը։ Ուրեմն, ինչպես արդեն նշել էինք, վաղը 7-10 րոպե այս ֆիլմի դիտումը կլինի մեր, որը իսլամացած հայի ընտանիքի պատմություն է, թե ինչպես է նա քրիստոնեությունը ընդունել և վերադարձել իր արմատներ, ովքեր հետաքրքրվում են, թող վաղը 7-10 գան, 10-ից առաջ, այսինքն մեր բանախոսությունից առաջ, սա կլսենք։ Վաղվա թեման Վազգեն Սիսվյանը պիտի խոսի, ասալայի անդամ և տեսական հարցեր և նա կպատմի կոնկրետ վաղ գործողության մասին։ Նաև այսօր դեգիտեք մի լավ ավանդույթ է, գիրք նվիրելու օրնա, մենք ձեզ այդ առիթով կնվիրենք մեկական օրինակ այս գրքից, այսինքն ամերիկյան հայտնի The National Geographic ամսագիրը հայերի և Հայաստանի մասին, անգլերենով 1915-ից 15 թվականները, ինչպես որ կարող եք լսել, բայց կարդալ, անպայմանորեն կարդալ, հատկապես շատ հետաքրքիր նյութեր կան, դա է վիճակագրական։ Հիմա անդրադառնանք բուն նյութին։ Այսօրվա մեր բանախոսն է դեսպան Արման Նավասարդյանը, մեր լավագույն մասնակիցներից, դեսպաններից, իմ գործընկերով իր հետ բավականին երկար 2 տասնամյակ աշխատել ենք։ Պարոն Նավասարդյանը եղել է արտգործնախարարության ամենասկզբից, երբ որ նոր էր ծավալվում, փոխնախարարներից մեկը, եղել է դեսպան Վիենայում, որտեղ գիտեք, հետագայում դարձավ ԵՀԱԿ, այն ժամանակ չէր, կազմակերպություն չէր, այդ ժամանակ նաև դեսպան է եղել Բեյրութում, և շատ-շատ փորձառու մարդը տարբեր, բայց ամենից կարևորը ինքը շատ, այսպես ասած, գրավիչ ձևով կարողանում է վարել բանախոսությունը, այնպես որ գրավիչ պարոն Նավասարդյանին այստեղ։ Ուրեմն, գերեզ լսում է։ Երևի հիշում եք, երբ որ Սողոմավում եկավ պոլիս համուսանալու նպատակով, երբ իչավ հերածակի փողոցի երկուկ, հիշում եք ամուս, որ սկսեցին այցելությունները, սկզբից եկավ բանաստեղց, ասեց, որ իրեն պետք է բանաստեղություն ծոնի, հետո եկավ նկարիչը, ասեց, որ պետք է նկարի, և բոլորը գովեցին, և վերջում նա սկսեց մտածել, որ ինքը իրոք արժանի է բոլորին, և վերջում սկսեց մտածել մենապրություն ունեցավ, ասեց, ասկան խելացին լավս չի էի դիտել, ասկան է, չէ է մտահերի։ Հիմա որ ինձ գովեց, ես Սողոմավային հիշեցի, որ ես չէի պատկերացնում, որ այդքան խելացին և արժանին նման խոսքեր, շնորհակալություն։ Ես պիտը, այո, բարձր, ոնց այդ իմա, չի առավաղում, չէ, բայց չեմ անում, կարծում է լավ չի միկրոֆոնը, լավ չի, համազային, կանումից է համազային, ես կանումաց պիտի խոսեմ, երևի այդպես է նախատեսված, եթե ճապում է, չէ, եթե ճապում է, լստեմ բոլորը ինչ են տեսնի, առանցել են մի անգամ սենց մեծ սարանը, ասի նստեմ, թե կանգնեմ, ասեց նստեք, ասի կանգնեմ, թե նստեմ, ասեց կանգնեմ, թե ասի հասակենք իսինա, որ կանգնեմ, թե նստեմ, մի պատմությունը, մենտես որ ավոնդովը կանգնեմ, չէ զում ասեմ, եթե լինեինք Ճապոնիայում, մի չեին լսի, որովհետև ճապոնացիները չեն ընդունում, որ մեկը կանգնած խոսի իրենց հետ, բայց քանի որ մենք Հայաստանում ենք, ուրեմն դուք ինձ ստիպված եք լսելու։ Ես նախ շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ ձեռնարկի համար, որի համար մենք բոլորը սպարտական ենք Հարապապյանին, նրա հայնասիրական պրոթումներից մեկն է սա։ Եվ ես ասեմ, որ սա դառնում է հանրապետության լավագույն ուսումնական, ես չեմ վախենում դասելու, հաստատություններից մեկը, որովհետև
Ես ինքս հիմա Ամբիոնի վարիչեմ Սլավոնական համալսարանում, այսկան ուսանում ես չէ իտես էլ ճիշտ ասաց, ու այսկան հետաքրված հայացքն էր։ Եվ կարևոր է նաև, որ մարդիկ գալիս են այստեղ կամավոր կերպով, և ուզում են լսել հարցեր, որոնք իրենց հետաքրքրում է։ Եվ ինչպես Արանը ինձ փոխանցել էր անցյալ, ես մի անգամ թե երկու անգամ այստեղ խոսել եմ, սրա ինձ շատ ավելի փոքր լսարանի առաջ, և մենք զրուցել ենք դիվանագիտության մասին։ Ասում եմ, որ շատ հետաքրքրվում են դիվանագիտությամբ ձեր ասակակիցները և ունկնդիրները այս դպրոցի։ Ես ինձ թվում է վատ եմ լսվում, այդ եմ ես ինչ անում։ Հաջորդ անգամ ավել նախ եմ չասում հաստրել կարը։ Հաջորդ անգամ ես չեմ եմ ինձ թվում։ Որակապ ձայն եմ չասնում ես, էլ չէ հայ։ Լսեք, ես մեզ ավելի դարձում։ Ուրեմ ես բացր կխոսեմ, դուք ինձ կլսեք։ Ինձենց լավ աշտել։ Դիվանագիտությունը իրոք շատ է հետաքրում այսօր, ոչ միայն երիտասարդներին, ընդհանրապես Հայաստանի բոլոր քաղաքացիներին, և դա շատ բնական է, որովհետև 600 տարի չունենալով պետականություն, հանկարծ մենք ունեցանք մեր պետականություն իր բոլոր ատրիբուտներով, մենք դարձանք միջազգային իրավունքի սուբյեկտ, և սա մարդկանց իրոք շատ է ուրախացնում, իրենց ուրախացնում է, դիվանագետներին պարտավորեցնում է, հիմա թե սրանք պարտավորությունները ինչքան են կատարում, դա հարցի մի կողմ է, իսկ ուրախությունը շատ անկեղծ է, որովհետև մարդիկ ուզում են տեսնել երկրի արտաքին քաղաքականությունը, և շատ հույսեր են կապում դրա հետ, և ճիշտ էլ անում են, որտեղ արտաքին քաղաքականությունը որոշում է երկրի և բարեկեցությունը, և անկախությունը, և ազգային շահերը։ Բայց ես ասեմ, քանի որ այստեղ երևի կան երիտասարդներ, որոնք մտածում են դառնալ դիվանագետներ, կամ մտածում են, որ եթե ամուսնացան երեխա ունեցան, նրանք կդառնան դիվանագետներ, ես ուզում եմ երկու բառով ասեմ հետևյալ. ես հաճախ իմ ելույթներում և իմ գրքերում և իմ հոդվածներում ասում եմ, ինչու եմ ինչպես դառնալ դիվանագետ։ Հիմա Հայաստանում այնպիսի մի իրավիճակ է ստեղծված, որ արդեն 20 տարի է, ասեց, որ ես աշխատել եմ Արտգորս նախարարությունը, այդ օրվանից սկսած Հայաստանը նստած է դիվանագիտական ռեժիսերի վրա, բոլորը, ում հարցնում եք մարավանդ խարոշիների երեխաները, բան սենց է, հասկան է, որ փող ունեն, բան է, անպայման պետք է դառնան դիվանագետ։ Ես մի անգամ, մինչև այդ ողբերգությունը կատարվել է այդ հարցնակարում, դրանից հետո չեմ գնացել ես այնտեղ, ինձ հրավիրել է ինձ ճաշի, և կողքի սեղանին, երկար սեղան, երկու սեղաններ նստած էին, ես հաշվեցի հետո 80 ուրեմն երիտասարդներ, նման երիտասարդներ, հոյակ ապքեֆ էին անում, միջարով շատ ավել ուրախանում և պարում էին, պարզվեց, որ դրանք հավաքվել են տոնելու իրենց ընդունելությունը համասարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետ։ Ուրեմն պատկերացրեք 80 հոգի, որի 40%-ից ավելը աղջիկներ էին։ Եվ դուք պատկերացրեք, դա միայն առաջին կուրսը, թե մյուս կուրսերում ինչքան կա, ես չգիտեմ։ Սլավոնական համալսարանում նույնպես մի 50-60 հոգի ունեն, որոք երևի կարծում են կարող են դառնալ դիվանագետներ։ Հիմա ես ձեզ ուզում եմ ասեմ, որ դիվանագետ այդպես չեն դառնում։ Լավագույն դեպքում մեր բուհերը, ես դա ասում եմ հրապարակայինորեն, ես դա ասում եմ հեռուստատեսությունից, ես դա ասում եմ իմ ելույթների ժամանակ, որ 100-150-200 հոգիանոց լսարաններով դիվանագետներ չեն պատրաստում, դա անհնար բան է։ Մանավանդ մեր հանրապետության համար, հիմա տեսեք, եթե մենք հաշվելու լինենք, այնքան դիվանագետ ենք արտադրում, որ եթե վաղը աշխարհի բոլոր անմարդաբնակ կղզիներում բացենք դեսպանատներ, ես հավատացած եմ, անգործությունը չի վերանա դիվանագետների շրջապատում, եթե անգամ Գվինեա Բիսաուն բացեն, եթե Էթիկը գնաց կարծեմ, Նարմանդիան ուր գնաց, ունդեղ բացեն, Պարագվայ, Ուրուգվայ,
Noriți, cămâna, ascanum e ca angorțiune, vor vedea aitcan arta drang tal, aitcan divanaghet ne patrastel, pocărea în rapetice în mamă. Da, nonsense, da, animaste, să arți micom. E plurt cu omă, masa e ca în chirpop divanaghet, n-ar avut ce patrastel. Vor vedea rusă nici pe să asume, dar ștuci așa. Patrastelă, da, mec ierfut divanaghet care le patrastel, asem, oroșachi, jamana ca hatfațul. Nici pe snaie, veta husne, sranșat mult, masna ghiduționere, iar tu ghide. E vântana, pe divanaghet patrastelu hamar, pe care ai spus, năstel, ev, hosel, nrahet, patrastel, nram, urbizina, darna, ioc divanaghet, ev, hascanat, e da, ince divanaghet. Heto mi uriș harți mi scomă ca. Te sec, e furgeț, e da sarte, e moroșeții, uzumei darna, divanaghet, era zumei, dar n-am anchec să asați motivația ca vor revete mătați umei. E te ies gâna Moscova, Sovorem, e Bailen, că gâna Marta Sama. Isefor ies gâna mei Arta Sama, e revanți în ceana care e de nume, dar avasare vor ies tarnumei ulemul lusi. Hima bolul care o mângâna de Arta Sama. Ai pe sol imaș ciuni, dar n-al divana ghet, vor vizi gâna sa Arta Sama. Ce? Lucșat hangist care o mângâna, le interzeci obiect bațel, nu știu rasume, vedem ce obiecte nasum, obiect ce nasum, obiecte bațel, nu hangist apel. Dramar e să asumem, e carozumem, da, vor mergi, ai spus să asați oligarh nere, vor un chirenț bolor ele hanerii, vor oștere, vor în campaina, pentru că dar n-am din anage, a venit la e, nereanț, asem, echec im arestov zbavec, echec im gorță șarunache, inciu amar, vor o vete, ies de zasem, Harus divanaghet չկա աշխարհում. Եթե divanaghetը ուրեմն չի զբաղվում կոռուպցիայով, դեսպան ասեմ, հա? Իսկ դա հազվագյուտ բան է, ընդհանրապես չեն զբաղվում, դրանք հիմնականում ազնիվ մարդիկ են, նա սովորական չինովնիկ է. Հասկանում եք, նա սովորական չինովնիկ է, որը շատ ավելի համեստ է ապրում, քան թե ասենք մի փոքր խանութ ունեցող. Այնպես որ այս հարցն է եղել. Հիմա իսկ ինչու նաև չդառնալ դիվանագետ, որովհետև գիտեք սխալ գաղափար կա, սխալ մտայնություն կա դիվանագետի վերաբերյալ։ Ես գիտեմ, եթե երիտասարդը, աղջիկը կամ տղան դառնում է, ուզում է դառնալ դիվանագետ, նրա աչքի առաջ անպայման կանգնում է այն ֆիլմերը, այն ուրեմն գլամուր ժուրնալները, ամսագրերը, այն ուրեմն ռեկլամները, որոնք նա տեսնում է։ Եվ ինչ է դիվանագիտություն, ինչպես նաև հետախուզներ է միջարդություն։ Այն ինչ որ գրվում է, այն ինչ որ կարդում եք, այն ինչ որ պատմում են ձեզ, դա այն չէ, ինչ որ իրականում կա։ Դիվանագետը, պատկերացումը դիվանագետը, երբ որ դեղ չեն դարձել դիվանագետ, այն է ինչ է դա, ուրեմն ընդունելություններ, ռաուտներ, գեղեցիկ կան այդ տաներին եմ ասում, դեկոլտերով և այլն, աղջիկներին ասեմ, գեղեցիկ տղամարդիկ, ուրեմն հանդիպումներ, չգիտեմ, ամենալավ բաները, որ կա աշխարհում, հասկանում եք, շքեղ մեքենաներ, շքեղ ուրեմն ամառանոցներ, դղյակներ եւ այլն, այս բոլորը սուտ է, չի համապատասխանում իրականությանը։ Այսինքն ես չեմ ասում, որ դիվանագետները սոված են, չէ, բայց մանավանդ հայկական դիվանագետները, հայ դիվանագետները երբեք չունեն այն, և չեն էլ կարող ունենալ, ինչ որ կարող ունենալ ենթադրենք օտար դիվանագետ։ Որպեսզի ձեզ համար ավելի պարզեն, ես ասեմ, երկրի մասշտաբերու ժամանակ ես ստանում էի սկզբում $1,500, հետո ստանում էի $1,800. Դեվիդ Սետերֆիլդը, Ամերիկայի դեսպանը, Բեյրութում ստանում էր $36,000. Եվ պլյուս բոլոր ծախսերը հանած մեջ է պետության հաշվի էր ապրում։ Ուզում ասեմ, որ այդ ամենը ինչ որ կարդացվում է, ինչ որ տեսնում եք, դա չի համապատասխանում իրականությանը, բայց ամենակարևորը ոչ մեկը չի հարցնում, թե դա ինչ աշխատանք է, ինչ է իրենից ներկայացնում, ինչու են մարդիկ դառնում դիվանագետ։ Հիմա ես աստիճանաբար կմոտենամ այդ հարցին, որովհետև հիասթափեցնեմ ձեզ։ Ես երկու տղա ունեմ, ես սովետական դիվանագետ եմ եղել, հետևաբար աշխատել եմ սովետական ուրեմն, այսպես ասած, ռեժիմում, այսինքն առավոտը գնում ես, գիշերը գալիս ես։
Իմ տղաները իրական մեծ են իհարկե։ Մեր ասին որ ասում եմ ես ասում եմ մենք քեզ որպես պապա չենք հիշում փոքր ժամանակ։ Որովհետև ես անընդհատ բացակայել եմ դրանից։ Անընդհատ եղել եմ աշխատանքի մեջ։ Դիվանագետը աշխատանքային ռեգլամենտ չունի։ Նա չի կարող ասել իմ աշխատանքը վերջացավ, ես գնում եմ տուն։ Եվ բացի դրանից, դիվանագետը պետք է անի այն, ինչը կոչվում է չարքար աշխատանք։ Այսինքն, դա ուժեղ մտավոր աշխատանք է, առաջին հերթին ինֆորմացիայի ձեռքբերում, անալիզ, վերլուծություն, հետևություններ եւ ուղարկել ուրեմն կենտրոն։ Գիշեր ցերեկ լարված աշխատանք անելու համար այն, ինչ որ քո առաջ դրված է։ Իսկ դիվանագետի առաջ դրվում է մի քանի շատ կարևոր խնդիրներ։ Ես ասեմ, թե դիվանագիտության հիմնական առանցքները որոնք են։ Սա արդեն պետական, այսպես ասած, մասնագիտական ձևակերպումն է։ Առաջինը դա հաստատել բարեկամական հարաբերություններ այն երկրի հետ, որտեղ որդու գտնվում ես, որտեղ որ աշխատում ես։ Երկրորդը՝ ուսումնասիրել այդ երկրի եւ նրա շրջապատի ամբողջ տարածաշրջանային երկրների արտաքին եւ ներքին քաղաքականությունը, որպեսզի կարողանաս զեկուցել քո պետությանը, թե ինչ է կատարվում, որպեսզի առաջի կետը իրականացվի։ Եվ երկրորդը՝ քո քաղաքացիների եւ իրավական անձանց պաշտպանությունը արտասահմանում, մանավանդ հիմա Հայաստանի համար, երբ որ չգիտեմ, հազարավոր մարդիկ գտնվում են արտասահմանում, դա շատ կարևոր խնդիր է։ Թե ինչպես են կատարում մեր հյուպատոսները իրենց վրա դրած պարտականությունները, դա ուրիշ է։ Բայց ուրեմն այս երեք հիմնական հարցերի շուրջն է մտածում։ Իսկ այսօրվա դիվանագիտական աշխատանքը շատ դժվար է այն առումով, որ կլասիկ ձևակերպումը դիվանագիտության ինչ-որ լեզասի, կարծես թե բոլոր սահմանները այսօր սրբվում են, հասկանում եք, որովհետև այնպիսի գլոբալիզացիա է գնում, այնպիսի ուրեմն աշխարհով ինտեգրացիոն պրոցեսներ են գնում, որ կլասիկ ձևակերպումը դիվանագիտության լրիվ դառնում է, այսպես ասած, անախրոնիզմ։ Ես ասեմ, որ այսօրվա դրությամբ, տեսեք, աշխարհը, դուք բոլորդ լավ գիտեք, թե ինչ է կատարվում, մենք կանգնած ենք շատ մեծ փոփոխությունների առաջ, ամբողջ աշխարհը դանդաղորեն, բայց հստակորեն և հաստատուն քայլերով, ես կասեի, գնում է դեպի նոր գլոբալիզացիոն փոփոխություններ և նոր ցնցումներ, վատ իմաստով։ Այն, ինչ որ հիմա մենք տեսնում ենք, դա, ինչպես ասում են, ծաղիկներն են, պտուղները դեռ հետո է լինել։ Տեսեք, երբ որ սառը պատերազմը ավարտվեց և մարդիկ շունչ քաշեցին, որ վերջապես, հասկանում եք, վերացավ միջուկային զենքի վտանգը երկու պետությունների միջև, իմ կարծիքով, սա իմ անալիզն է, ես համոզված եմ, որ Արիան կհամաձայնի ինձ հետ, ամենավտանգը երկրագունդը ապրում էր այն ժամանակ։ Իսկ հիմա մեր առաջ կանգնած են նոր բոլորովին մարտահրավերներ և ավելի վտանգավոր, ավելի մեծ վտանգներ, քան թե կար սրանից անգամ մի 20-30 տարի առաջ։ Եթե կային երկու պետություններ, որոնք կարող էին իրար ոչնչացնել, իսկ նրանք երբեք չէին գնա այդ քայլին, եթե Կարիբյան կղզու դեպքերից հետո եղավ, դա երբեք դա այլևս չէր լինելու, ես նկատում եմ կրիզիսը 61 թվականին, նշանակում է ավելի հաստատուն վիճակ էր աշխարհում տիրում, քան թե հիմա։ Հիմա նախ երկբևեր չէ, միաբևեր էլ չէ, բայց այսօր կատարվում են գործընթացներ, որոնք մարդկության վրա շատ մեծ վտանգ են կախում, առաջանում է ուժային նոր կենտրոններ ամբողջ երկրագնդում, տեղի է ունենում քաղաքակրթությունների բախում, ասպարեզ իջավ մի նոր 21-րդ դարի ֆաշիզմ, ես կասեմ ես կանաչ հրեշ, դա ուրեմն մարտնչող իսլամն է, որը լուրջ վտանգ է կախում ամբողջ աշխարհի գլխին, և իմիջիայլոց մենք են ընկնում այդ, այսպես ասած, գծի վրա, եթե նայենք, թե մենք ինչ հեռավորության վրա ենք գտնվում ներկերի զարգացումից, ընդամենը 280 կիլոմետր է մեր մոտից Սիրիա։ Երբ որ մենք խոսում ենք սիրիական դեպքերի մասին, երբեմն իմ օպոնենտներն ասում են, դե Սիրիա, եւ այնտեղ Հայերը բան, բայց ամբողջ հարցը նրանում է,
որ վարկյան առ վարկյան դա կարող է տարածվել այս ուղությամբ դեպի Կովկաս, եթե Ռուսաստանը այդքան հետաքրքրություն ունի, որ սունիզմը կարող է այսպես ասած հասնել իրեն եւ լուրջ փոփոխություններ առաջացնել ամբողջ ռուսական կայսության մեջ, մենք պարզապես այդ ճանապարհի վրա ենք։ Սա ուրեմն վտանգներից մեկը, մյուսը էկոլոգիական վտանգները, հասկանում եք, նարկոտիկի վտանգները, սրանք 2000 հաշված է, որ 2050 թվականին մարդության վրա կարող է կանգնել, մարդության գլխին կարող է կանգնել շատ լուրջ վտանգ։ Ես ինչ չեմ այս սարսափելի մռայլ տեսարանները ձեր հազարդ ներկայացնում, ասելու համար, որ այս իրադրության մեջ դիվանագիտությունը դառնում է երկարևոր, երկարևոր առարկա, որպեսզի այդ ճանապարհով, դիվանագիտության ճանապարհով հնարավոր լինի առաջինը պաշտպանել իր պետական շահերը, երկրի շահերը, որին կոչված է դիվանագիտությունը, երկրորդը ինտեգրվել խաղաղ ճանապարհով համաշխարհային գործընթացների մեջ, այդ ինտեգրումը իհարկե բավական բարդ պրոցես է, որտեղ դիմացին անպայման պետք է շահերը հաշվի առնել, եւ վերջապես հնարավորինս խուսափել ուրեմն ռազմական բախումներից, եթե դա հնարավոր է։ Իմ կարծիքով կամազայն է ինչ հետ, որ դիվանագիտությունը դա խաղաղ բանակ է, որը կրկնում է դաշտում խաղաղ միջոցներով, օգտագործելով դիվանագիտական կոմբինացիաներ։ Թե որքանով է դա հիմա հաջողվում Հայաստանին որպես նոր պետություն, որպես նոր դիվանագիտություն ունեցող երկիր, դա պետք է պարզապես նայել առանձին հարցեր է, թե սա ինչպես է, մյուսը ինչպես է, ինչպես են կարողանում արևոնների հետ, ինչպես են կարողանում համաշխարհային խնդիրների հետ, մի մերձավոր արևելքի հետ ինչպես են կարողանում աշխատել եւ այլն եւ այլն։ Իդեք դիվանագիտությունը այնքան բազմաճյուղ է, այնքան բազմաբովանդակ է իր երևույթյան մեջ, որ եթե հիմա Պապյանը բաժաներ խմբերի եւ մենք առանձին-առանձին պարապեինք 1-2-3 տարի, երևի էլի չենք կարող այս բոլոր հարցերին պատասխան տալ, բայց ես կփորձեմ մի երկու բառով ասել այն, ինչ որ ես կուզեի ձեզ ասել։ Նախ, ինչպիսին է լինում, ինչպիսին է դիվանագետ, ինչպիսին նա պետք է լինի, տեսեք, տարբեր ձևակերպումներ կան, տարբեր ձևակերպումներ կան դիվանագիտության համար։ Նախ, ամենամեծ հարցը նա է, դիվանագետը պետք է ազնիվ մարդ լինի, թե ոչ։ Սա հռետորական հարց է, որ միշտ տրվում է, հաճախ հարցում են, դիվանագետը իրավունք ունի ստելու, թե ոչ, կամ ստում է, թե ոչ դիվանագետը։ Տեսեք, ինչ եք կարծում, ստում է, թե չէ։ Ուրեմն, կար անգլիացի հայտնի պոետ և դիվանագետ Վիլյամ Գոթեն, այսպիսի մի կատակային իհարկե բանով ասված խոսքերն է, ասում է, որ դիվանագետը այն ազնիվ մարդն է, որին ուղարկում են արտասահման, գործող են արտասահման իր երկրի շահերի համար ստելու նպատակով։ Սա իհարկե մի քիչ կատակով է ասված, բայց ես ձեզ ասեմ, որ ինձ հաճախ հարց են տվել, դու ստել ես, թե չէ։ Այո, ես շատ եմ ստել, մանավանդ ես աշխատել եմ այն տարիներին, պատկերացրեք, խորհրդային միության ամենածանր, ես նկատի ունեմ 70-ական թվականները, 70-ական, երբ պատերազմը փաստորեն գնում Աֆղանստանի հետ, եւ ես աշխատել եմ երկրներում, որտեղ պետք է ապացուցեինք, որ ոչ թե մենք ենք ագրեսոր, այլ աֆղանցիներն են ագրեսոր, կամ ամերիկացիները, սերիկային, ինչպես միշտ ասում են, միջայլոց այսպես մի տերմին կա, ասում են գլավնե պրատիվնիկ, մենք չենք մեր բաներում, այսպես ասած ցեղցադրերում կամ մեր հաստատքներում հաճախ դրում ենք գլխավոր ճշնամի, գլավնե պրատիվնիկ, այդպես էին ամերիկայում, դե նրանք էլ պակաս չէին իհարկե այդ հարցերում, եւ իրոք պրոպագանդիստական առումով, եւ ոչ միայն պրոպագանդիստական, այլև բանակցային գործընթացների ընթացքում մենք փորձում էինք հակառակ ապացուցել, մենք փորձում էինք ուրեմն հաստորեն ստել, ինչպես դուք եք ասում,
Բայց գիտեք ինչ, դիվանագիտության մեջ սուտը մանավանդ այսօրվա դիվանագիտության, իսկ շատ բան է փոխվել։ Ուշադրություն դարձրեք, որ կա WikiLeaks։ Այսօր ամբողջ դիվանագիտական աշխարհը այսպես գլխի վրա շուռ է եկել։ Հասկանում եք։ Ոչ, հիմա չի կարող ասել, որ այդ գրիֆը, որը նա դնում է, գախնի կամ խիստ գախնի, որ վաղ ամբողջ աշխարհը չի կարդա, ինչպես կարդացին։ Այդ առումով հաստորեն դիվանագիտությունը կորցնում է իր այն կլասիկ ձևը, այսինքն այն փակ ձևը։ Նիկոլսոնն ասում է, որ դիվանագիտությունը երբեք և երբեք չի կարող լավ արդյունքներ ունենալ, նրանք արդեն պատուհանի համար են խոսում, այսինքն նրանք դառնում են պրոպագանդիստական բան, դրսի համար, մեգաֆոնային դիվանագիտություն, ինչպես անգլիացիներն ասում։ Եթե գաղտնապահությունը չի պահվում, այս բանից պարզվում է այսօր, որ այդ գաղտնապահությունը դառնում է լրիվ պայմանական։ Չնայած ես ձեզ մասնագիտական տեսակետից ասեմ, որ եթե բանակցային, թող արան ինձ ասի, որ ես սուտ չեմ, եթե բանակցային գործընթացի ընթացքում բաներ կան, այսպես ասած դիվանագիտական պահեր կան, եթե դա դարձավ ընդհանուր սեփականությունը, ամբողջ դառնում է զրոյական այդ աշխատանք։ Դրա համար օրինակ իմ տեսակետը նաև, որ մենք Ղարաբաղի մասին օրինակ որ խոսում ենք, ասում են Ղարաբաղը, Ղարաբաղի բանակցություններից մեզ հարկ չտաք, ասում են մեր Էրդողանի հատակին գործերի նախարարությունը, որտեղ դա գաղտնի է։ Ես կասեմ, որ դա գաղտնի չէ, դուք մեզ ասեք վերջնական նպատակ, դուք մեզ ասեք հաստատուղթ ընդունեցիք, Ղարաբաղը թե ինչ է, թող մարդիկ կարդան այդ վերջնական խնդիր, ոչ ոք չի ուզում ձեզնից, թե այն տեխնիկական, խոհանոցային, թե ինչպես է գնում բանակցությունը, ոչ ոք դա չի էլ կարող իմանալ, դա հնարավոր չէ, որտեղ հարցեր կա ինձ դու Ղարաբաղում, ես համոզված եմ, ես կարծում եմ, որ կա խնդիրներ, որ նույնիսկ արտաքին գործերի նախարարները չգիտեն, գիտեն երկու նախագահները ընդհանրապես, այսպիսի բաներ կա, բայց քանի որ այսօրվա դիվանագիտությունը համարվում է բացված դիվանագիտություն, ժողովրդական դիվանագիտություն, եւ ժողովուրդը ինքը քաղաքականացված է, մանավանդ երիտասարդությունը, մարդիկ ուզում են իմանալ, թե պետությունը ինչ է անում, ինչով է շնչում, վերջին հաշվով մարդիկ վճարում են հարկ եւ ուզում են իմանալ, թե այդ հարկը ինչպես է վճարվել, ուր է գնացել, ինչի համար է գնացել, ինչքանով է ճիշտ ծախսվել այդ։ Հիմա օրինակ ես անընդհատ այնպիսի մի հարց եմ բարձրացնում, եւ ես կարծում եմ, որ մենք կարող ենք պարլամենտարիզմ, այսպես ասած, պարտամենտարիզմ եւ արտաքին քաղաքականություն։ Տեսեք, ուզած բան վերցրեք, այս շենքը վերցրեք, այս շենքի մեջ մարդ կա։ Եթե դուք անում եք մի բան եւ ոչ ոքի առաջ հաշվետու չեք եւ ոչ մի, այսպես ասած, հսկողական մեխանիզմ չկա, դուք կանեք այն, ինչ որ դուք ուզում եք, ոչ ոք չի կարող ձեզ ասել։ Իսկ դիվանագիտության մեջ 3000 տարի առաջ հին Հունաստանում գոյություններ այսպիսի օրենքներ, իմիջ այլոց դիվանագիտություն այնտեղից է գալիս, ոչ թե ավելի շուտ կամ ավելի ուշ, ես կարծում եմ, որ հիմնականում ձևավորվել է Էլլադայի շրջանում, կլասիկ եվրոպական դիվանագիտությունը։ Կար Էկլիսիա, այսինքն դա ազգային ժողով 6000 հոգի, որ հավաքվում նստում էին եւ նշանակում էին դեսպաններ, նշանակում էին արժանավոր քաղաքացիներ, նշանակում էին հարուստ մարդկանց, որ չմտնի պետության գրպանը, նշանակում էին մարդկանց, ովքեր ասվանում է հեղինակություն ունեին, բայց նրանց գլխին կախում էին շատ մեծ ստուգիչ գործիք, մեխանիզմ, երբ որ նրանք գնում էին ուրեմն իրենց առաքելությունը կատարելու, այն ժամանակ նստակյա դեսպանություններ չկային, գնում գալիս էին դեսպանները, հա, պատվիրակությունը գնում էր դեսպանական եւ հետ էր գալիս պոլիսների մեջ, ասում էին ախպեր ջան, հլա մի հատ արի տեսնենք ինչ ես արել դու, քաղաքական առումով շատ լավ, մի հատ հասա տեսնեմ ինչքան փող ես ծախսել, մեր փողերից ինչքան ես ծախսել, եւ հաստեր կան պատմական, երբ որ խախտումներ էր վեր ֆինանսական եւ արբիտրալ, այսպես ասած, դատարանը դտել է այդ սխալները, նրանց վիզը կտրել է։ Հիմա ես ասում եմ, որ եկեք այնպես անենք, որ մեր պարլամենտում է գան մեր դեսպանները, չնայած դե պարլամենտը վեր գիտեք ինչ բան է, Լիբայդը ասելա սուտիկտո, հա, ուրեմն ես չեմ ասում, որ կտրեն օրինակ մեր դեսպանների վզերը, չէ, թող չկտրեն, բայց գան ասեն, թե ինչ են արել։ Այսքան 20 տարվա մեջ ես չտեսա, որ մի դեսպան գար կաններ եւ կամ հերոսատեսության առաջ կաններ ասել, ես սա եմ արել, ես այսպես եմ արել, ես լավ եմ արել կամ ես վատ եմ արել, եւ դրա համար
Գիտեք ինչ, դրա համար ես կարծում եմ, որ արդյունքը դառնում է շատ փոքր։ Եվ հսկողությունը, այս պարլամենտարիզմը, որ ես ասում եմ, ոչ թե վերաբերում է միայն մարդկանց գործունեության։ Տեսեք, հիվանդական հարաբերությունների հիմնական պտողներից մեկը, արդյունքներից մեկը, դա փաստաթղթերն են միջպետական, չէ՞, պայմանագրեր, համաձայնագրեր եւ այլն եւ այլն։ Սուրագրվում է հարյուրավոր, հազարավոր, եթե լսեք պաշտոնական ուրեմն ստատիստիկան, կասեն, որ մենք այս տարի ստորագրել են 150 փաստաթուղթ, շատ լավ է կարել։ Հիմա եկեք տեսնենք այդ փաստաթղթերի քանի տոկոսն է դարձել իրականություն։ Ամերիկացիներ ունեն այսպիսի մի ուրեմն հաշվառման մի համակարգ։ Եթե միջպետական համաձայնագրերի 25%-ը կատարված է, արդեն ուրեմն կարելի ասել, որ հաջողություն կա այդ բանը։ Իսկ եթե չէ, ուրեմն իզուր է այդ բանը։ Գիտեք, ես այդ կարող եմ ինքան փաստաթղթ ստորագրել, բայց այդ փաստաթղթերի հետևը թե ինչ կա, դժվար է ասել։ Հա, բայց ես ուրիշ բան եմ ասում, մենք սրտի եւ ոչ սրտի մասին ենք խոսում։ Ես կարծում եմ, որ այսօրվա իրականության մեջ միջպետական հակարտակով սուտը դա ահավոր բան է հետագա իր, այսպես ասած, վնասների տեսակետից, որ կարող է բերել։ Դրա համար պրոֆեսիոնալ դիվանագետները շատ լավ գիտեն դա եւ վարվում են հետեւյալ կերպ. չստել, պարզապես լռել եւ ամենակարևորը չաղավաղել։ Եթե աղավաղեցին, հա, իսկաժած, այսպես ասում են ռուսը, դա շատ ավելի վատ է, քան թե սուտ խոսելը։ Իմիջայնոց այդ աղավաղման հետևանքով ես արդեն մի նախադասության մեջ ասեցի, 61 թվականին աշխարհը կանգնեց Կարիբյան պատերազմի ժամանակ, կանգնեց ուրեմն փորձաման եզրին, երբ որ նախագահ Ջոն Քենեդի հրավիրեց Գրոմիկոյին և ասեց, դուք ինձ ասեք մի բան, ունեք դուք քրտիրներ, թե չէ այստեղ։ Նա նայեց ու աչքերին և ասեց, չունենք, չկա քրտիր։ Երբ որ նա դուրս եկավ, Քենեդին հետևից ասեց ինչ-որ տառանի բառը, որ մեր երեխաները որ է սովորում անգել են, պատերին գրում են։ Եվ աշխարը փաստորեն կանգնել էր պատերազմի առաջ։ Եվ ընդհանրապես կլասիկ առումով դիվանագիտություն, դուք ճիշտ է, դիվանագիտի ստախոսությունը ոչ մի, այսպես ասած, կասկածի ենթակա չի եղել։ Ստալինը գիտեք ինչ է ասել, ասել է ինչ ազնվություն, ինչ դիվանագիտություն։ Ազնիկ դիվանագիտություն չկա, ինչպես չկա չոր ջուր և չկա փայտյա երկաթ։ Դա ուրեմն ժողովրդների առաջնորդի ասված խոսքը։ Բայց գիտեք ինչ կա, կյանքը ես նույնից եմ ասում, մի բան, մանավանդ այսօրվա իրավիճակում, որովհետև սուտ խոսելը կարող է պետությանը կանգնացնել շատ լուրջ վտանգների առաջ։ Հետո վերջին հաշվով կամ մի ամբողջ տեսություն, եթե մի օր ժամանակ ունենաք, ես ուզում ձեզ սովորեցնեմ, թե ինչպես սուտը բռնել, ինչպես սուտ խոսել։ Դա շատ հետաքրքիր գիտություն է, որը կոչվում է մանտալոգիա, հիմա շատ ուսումնասիրվում է մասնավորապես դիվանագետների կողմից, կա դետեկտոր լժի, ապացուցված է, որ նա ընդամենը 50-60% է բացահայտում սուտը, բայց այնքան զարգացել է գիտությունը, մարդաբանությունը, ֆիզիոլոգիան, սոցիոլոգիան, մասնավորապես հոգեբանությունը, որ բացվել են մի բոլորովին նոր ասպարեզ, կոչվում է mind reading, դեմքը կարդալ, կարդալ մարդու շարժումները, կարդալ մարդու ուրեմն միմիկան, կարդալ մարդու հայտվածքը, նստվածքը, շարժումները, և հատուկ պատրաստության դեպքում կարելի է հասնել այնպիսի մի արդյունքի, որ մինչև 70-80% կարող են բռնել սուտը, ստախոսին, և բանակցային գործընթացի ժամանակ շատ դժվար է նման մարդկանց հետ գործ ունենալ, փորձված դիվանագետները դա շատ լավ գիտեն։ Իմիջայլոց պետք է տխրեցնեմ տղաներին, ասեմ, որ կանանց դիտողականությունը այդ հարցում շատ ավելի ուժեղ և զարգացած է, բնականից ֆիզիոլոգիական առումով, քան տղամարդկանց։ Դա նրանք այդպես են ծնվել, ոչինչ չեն կարողանել։ Ուղեղի, ուրեմն երկու կիսագնդերը, կորպուս կալատուս է կոչվում,
Կանանց մոտ միացած են իրա 30 անգամ ավելի թելերով, ավելի անուր, և այդ կիսատունդերում նրանք ունեն 14-ից 16 կետեր, որ տղամարդկանց մոտ ընդամենը 16-ից 7. Եվ շնորհիվ այդ ուրեմն ուղեղի այդ կետերի, կանայք կարող են տեսնել միաժամանակ, լսել միաժամանակ, հասկանալ միաժամանակ, հասկանալ. Եվ սա վերաբերում է այն բնագավառին, որը անվանվում է ինտուիցիա. Կանացի ինտուիցիան շատ ավելի զարգացած է, քան դժբախտաբար տղամարդկանց. Անգլերենի դեպք հավանաբար բոլորը, կանանց ուրեմն դիտողականությունը զարգացած է multi-tracking, բազմաճյուղ. Դա գալիս է հին ժամանակներից նախամարդուց, երբ որ տղամարդը գնում էր որսի, նրանք պետք է ամբողջ շրջապատը տեսնեին իրենց և երեխաներին պաշտպանելու համար. Իսկ տղամարդկանցը կոչվում է monotracking, տղամարդը նայում է հեռադիտակով, մի ուղղությամբ. Ինը նայում է բոլոր ուղղությամբ. Կինը կարող է մեքենա քշել, ծխել, հեռախոսով խոսել, հասկանում է բան անել, մարաթետ անել և այլն. Եվ այդ բոլորը հաջողան է։ Տղամարդը եթե դրա մի 100-երորդ տանի, հաստատ կջարդում է։ Եվ շնորհիվ այս հարկությունների կանայք գոյատար բանացողներ։ Ես ասեց կարծեմ ԵՀԿ-ում Հայաստանի առաջին ներկայացուցիչն եմ եղել, և այսպես ամերիկյան պատվիրակությունը նստում էր մեր դեմը, Սեղանին, 52-53, և պատվիրակության մեջ կանկային երկրորդ շարքում, կային երկու կին, որոնք ուշադիր նայում էին, ոչ գրում էին, ոչ էլ այսպես ասած խոսում էին, հետո ինձ ասին, որ դրանք դեմ կարդացող են, նրանք նայում են քեզ և կարդում են ձեր մտքեր, այսինքն այն ինչ որ ֆիլմերում դանդաղ նկարում են, երկրադրենք մեկին, ուզում են բանի մեջ պրովակացիան, լրտեսության և այլ ընբռնել նախագահին, թե ում հետ քնեց ու մետ վերկացավ այդ բանեն անում, դա կանանց մոտ ավելի զարգացած է, նա կարող է միմիկայով կարդալ։ Եվ շնորհիվ այս հատկանիշների ես պետք է տխրեցնեմ նորից տղաներին։ Աշխարհում այնպիսի բարգոյություն չունի, չկա այնպիսի մի ընտանեկան կամ ոչ ընտանեկան պարապես կնոջ և տղամարդու զույգ, որ հնարավոր լինի կնոջը խաբել։ Երբեք, կանայք երբեք չեն խաբվում, այնպես որ ինչ էր որ անի տղամարդը, կանայք շատ խաբվում։ Ես ուղիներին ասում եմ, որ ձեր խաբել ձեր կանանց, եթե խաբում եք, որ ես եմ ես կայով խաբեք, կամ հեռախոսով, որտեղ եթե նայեց նա ձեր դեմքին, այսինց նայեց, նա անպայման կկարդա։ Հիմա ասում են, բա ինչու կանայք աղմուկ չեն վարձացնում, չեն բանանում, չեն ծեցում, մազերը չեն փոխում, երկու պատճառով, նախ ընտանիքն են ուզում փրկել, հետո մտածում են, որ բոլորյան ոչխարը կարող է մի օր վերադառնալ։ Դա, եթե որ սրտի մասին շատ կարելի է խոսել, սրտի մասին մանավանդ քաղաքական, քաղաքականության մեջ, տեսեք, երբ որ բանում կանչեցին, քրիտոնում կանչեցին, այսպես ասած, հարցաքննության դիտում, Մոնիկա Դևիսի կապակցությամբ, նա մեծ հանձնաժողովի առաջ պետք է պատմել, որ ի՞նչ բան չի արել, հա, ասեք, չէ, ես ուզման չեմ արել, ես մաքուր եմ ես համ, բայց նա ուրեմն 26 անգամ բռնեց քիթը, 26 անգամ, իսկ ինչ է կատարում, սուտ խոսելու ժամանակ այյունը հոսում է դեպի վերջույթները, կամ քոր է գալիս, հա, կամ էլ մարդը նեղում, 26 անգամ նա նկարել է, 26 անգամ ուրեմն նա, ուներ մի ուրիշ էքսպերիմենտ կա, ես չեմ կարող ձեզ ասել, և կան ուրիշ շատ ժեստեր, օրինակ տեսեք, այս ժեստը, օձիկս, որտեղ արյունը խոսում է դեպի ուրեմն քներակ, քն երակ, և մարդը ներում է, չի կարող ամարվետ է բան։ Կամ տեսեք, եթե մարդը սուտ է խոսում, կամ սուտ է լսում, նա բերանը փակում է, երեխանը, երեխաները այսպես է, բայց որ մարդ արում է 50 տարեկան արդեն այսպես է, կամ ականջն է բռնում, լսում է, սուտ է խոսել, լսել, կամ, այմա, դեղ չէ,
Mi խոսքով սուտը հետաքրքիր բան է եւ քաղաքականության մեջ քաղաքականության մեջ գիտեք ինչ, բայց ինքան վտանգավոր բան է։ Աբրահամ Նիկոլեսի նախադասություն է ասում, ես ինքան լավ հիշողություն չունեմ որ ստեմ։ Սկապես, որ մի հատ ստում ես ախր, ուրս են պտի, չէ՞ բանան ես որ ես, կամ շատ լավ լինի պարապած լինես, որ կարողանաս բան է, բայց դա էլ չի օգնում։ Օրինակ լավ մասնագետը, եթե անգամ ժեստերը, հա, շարունակե, անգամ ժեստերը, եթե այսպես ասած կարողանում է նա կառավարել, կամ մի օրգան, որը հնարավոր չէ, լավ դիտելն է, դիպը ենթակա չէ, ոչ մի հսկողության, ոչ մի կամային այսպես ասած գործողությունների, սուտ խոսելիս դիպը կամ լայնանում է, կամ նեղանում է, այնպես որ սրանք բավական բան հարցեր են, ու շատ մտություններ կա այստեղ, ես բացապես ձեր ժամանակը քաղաքականությունից հեռացանք իրանք սպախոսության երկը։ Արարում եք հարցու պատասխան։ Հա, եկեք հարցու պատասխան։ Հա, հա, կարծում եմ հարցու պատասխանով ավելի հետաքրքիր կլինի։ Հա, բայց ինչի համար։ Չէ, երեքը շատ ա, եկեք ես մոտ եկեք, հա։ Լավ, ես կմոտեցնեմ։ Եկեք մոտեցեք։ Երբ որ ասում ենք անգլիական դիվանագիտություն, հայտանում ենք բիզնես, անգլիայի բիզնես շահերը աշխարհում։ Երբ ասում ենք թուրքական դիվանագիտություն, հասկանում ենք խորամանկություն, դա դերում գնացող պլաններ։ Ձեր կարծիքով ի՞նչ ենք հասկանում հայկական դիվանագիտություն ասելով։ Եվ երկրորդը, առաջին դասախոսությունից մենք հիմա ասենք Կարո Պաչյանից, որ Ուդրո Վիլսոն իրավարար վճռով որոշվել է ոչ միայն հայ-թուրքական սահմանը, այլև Հայաստանի ու Ադրբեջանի սահմանը, նաև հայ-վրացական սահմանը։ Չէ, չէ, մի փոքր ճիշտ չեմ ներկա։ Այդ Մաթեթի մեջ կա ազգերի լիգայի որոշումը դրա վերաբերյալ, որով Հայաստանի տարածքն էր միացած ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլև Դաշտային Ղարաբաղը։ Արդյոք մեր դիվանագետները այսօր այդ փաստերը օգտագործում են էլ ադրբեջանցիների դեմ։ Վերջիվերջո այսքան տարի բանակցում ենք ադրբեջանցիների հետ, ինձ օրինակ հետաքրքիր է, կարծում եմ լսարանին էլ հետաքրքիր կլինի, որ վերջիվերջո ովքեր են հայկական կողմից մեր դիվանագետ, ովքեր են բանակցումներ վարողները, որտեղ և ինչ ասենք վերապատրաստումներ են անցել, մինչև հիմա նման կարգի ինչ հակամարտությունների կարգավորման են բացահայտել, վերջում ինչքանով է պրոֆեսիոնալ։ Լավ, պարզ է։ Եթե դիվանագիտության մեջ կա այսպիսի մի օրենք, որ եթե չգիտես, ավելի լավ չպատասխանես։ Հիմա տեսեք, ինչ վերաբերում է ձեր հարցի վերջի մասին։ Հանրապետության լավագույն մասնագետը ձեր, այսպես ասած, տնօրենն է, ինքը կպատասխան, թե Վիլսոնը ինչ ասեց, նա ոնց ասեց, և հիմա հայերը ինչ է մեր հայկական դիվանագիտությունը։ Ես չեմ կարծում, որ ասել են Վիլսոնին դեռ։ Ինչ վերաբերում է անգլիական դիվանագիտությանը, ես իհարկե դիվանագիտական դպրոցում ճիշտ եք ասում, անգլիացիները առաջին դիվանագիտական դպրոցները, առաջին ազգներ, որը առաջնային համարեց առևտուրը և 1337 թվականին անգլիացիները հրապարակեցին առևտրական խարտիա, այսինքն ամեն ինչը, ամբողջ կայսրությունը Մեծ Բրիտանիայի հիմնված էր առևտրական հիմունքների վրա, հա, և այդպես նրանք երկար տարիներ, և մինչև հիմա իմ իմացածով, որքան ես ուսումնասիրել եմ անգլիացիների արվեստը, դիվանագիտական, նրանք շատ կարևորություն են տալիս այդ։ Եվ ոչ միայն նրանք, ամերիկացիների դիվանագիտության, ուրեմն գործունեության դիվանագետների 25%-ը ուղղված է մասնավոր բիզնեսի պաշտպանությանը, շահերի պաշտպանության արտասահմանին։ Ես ուզում եմ ասել, մեր արտաքին գործերի նախարարությունը լեզվի 20-ի կանոնների շահերը ինչքան է պաշտպանության, հա, բայց առևտուրը և նախ առևտուրն է եղել, եթե ուզում եք իմանաք, հա, և մենք մի հատ սայտ ունենք, դա իմ սայտն է, կոչվում է diplomat.eu, ինչ արդյոք փնտրում եմ ուշտել։
Այսօր ձեզ համար չարչարվեցի, այսքան դուք էլ բանը լայք տակ, նայեք։ Այնտեղ մենք առանձին ռուբրիկա ունենք, դիվանագետ, հա՞, diplomat.am. Ուրեմն, այնտեղ մենք ունենք առանձին բան, դիվանագետ վաճառականներ, հայ, թե հայերը եթե դիվանագիտությամբ շատ ուժեղ չեն եղել, որտեղ պետականություն չեն ունեցել, բայց առևտրի միջոցով շատ մեծ գործեր ունեն, կարող են մտնել կարգ։ Հիմա թրկական դիվանագիտության մասին, դուք ասում եք խորամանկ, եթե խորամանկ չլինի հարաբես, ուրեմն դիվանագիտական դպրոց չի դա, հասկանում եք։ Եթե մենք խորամանկ չենք մեր ուրեմն դիվանագիտության մեջ, ուրեմն մենք խելոք չենք, ես չեմ ավելի վաղ բարոկտագործել։ Բայց եթե թրկական դիվանագիտության վերաբերյալ ընդհանրապես առասպելներ են պտտվում, որ չի համապատասխանում իրականությանը։ Այո, իրենք ունեն մեծ փորձ բյուզանդական կայսրությունից եկող, իսկ բյուզանդական դիվանագիտությունը եղել է ժամանակաշրջանի ամենաուժեղ դիվանագիտությունը, հունական դիվանագիտությունից և ռոմեականից հետո ժամանակագրական նախընտրում, հետո վերջին հաշվում Օսմանյան կայսրությունը գերելով աշխարհի գրեթե կեսին ունեցել է այդ հնարավորությունները զարգացնել։ Թուրքերը լավ դիվանագետներ են, ես բան չունեմ ասելու, հա՞, ես չէի ասի, որ նրանք նուրբ են, նրանք չգիտեմ, խորամանկ են, այո, բայց կարողանում են, կարողացել են համենայն դեպս 20-րդ դարի ընթացքում հոյակապ մանյորել, եթե վերցնենք հենց այն Աթաթյուրքը, չգիտեմ արանք ամազային ունեցել թե չէ, բայց իր ազգի համար նա շատ մեծ դեր է խաղացել, դրա համար մտել է 20-րդ դարի լավագույն դիվանագետների շարքը, բայց նրանց ամենամեծ դիվանագետը եղել է Իսմետ Ինենյուն, որը կարողացավ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ սկզբից լինել ուրեմն գերմանական ռեխի կողմը, հետո Եզասահ անցավ ուրեմն այս կողմ և մի թուրք զինվորիքի չայնվեց երկրորդ համաշխարհային պատերազմ։ Ուրիշ, այո, Վահրան Ռոբերտ Երևան պետական համալսարան միջազգային առաջարկություններ քաղաքագիտությունը Պարոն Ավասարյան ձեր բանակցությունը ձեր բանակցության առաջի հարվածում դուք խոսեցիք դիվանագետի որակների և Հայաստանում դիվանագետի կայացման պատրաստման խնդիրների մասին։ Մենք գիտենք, որ վերջին տարիներին դիվանագետը որտեղ որ կարող է իր գործունեությունը ծավալել, արդյունքնախարարությունն ու այդ ճանապարհը դարձավ դիվանագիտական դպրոցի միջոցով, ինչ այդ այդպես չէ։ Ինչ եք կարծում դիվանագիտական դպրոցի ձևավորումը, դրա առկայությունը արդյոք կնպաստի որակյալ դիվանագետների պատրաստմանը, թե ոչ, ու կցանկանայիք լսել Ժնևի հայերի մասնակցության, որ չեմ մասնակցության մասին ձեր հանդիպել։ Լավ, լավ, ասել են երկուսն։ Ուրեմն առաջի հարց, ասեմ ձեզ, ես շատ անկեղծ եմ խոսում, դրա համար շատ եմ ինչ եմ սիրում։ Տեսեք, իհարկե նպատակը դիվանագիտական դպրոց բացելու վատ չէ, ես կարծում եմ, որ նման բաներ կան և այլ երկրներում, այսինքն դա դառնում է ադմինիստրատիվ, կորպորատիվ ինչ-որ մի մեխանիզմ, որը ինքնարտադրմամբ է զբաղվում։ Մենք հիմա խոսում ենք Արայի հետ այդ մասին, և ես կարծում եմ, որ մի փոքր սխալ է դրվածքը, ինչու համար, որովհետև գիտեք ինչ, կամա թե ակամա նման դպրոցի արկայությունը զրկում է ամենակարևոր ֆենոմենից, ամենակարևոր երևույթից, կոնկուրսային երևույթից, հասկանում եք, մրցակցության երևույթից։ Հիմա տեսեք, նույն ամերիկացիները եթե վերցնենք, նրանք ունեն Ջորջտաուն ունեցել, նրանք ունեն Հարվարդ եւ այլն եւ այլն, բայց եթե դու ընդեղ ավարտել ես Ենիոսի ինչ-որ համալսարան, դու հանգիստ կարող ես գալ եւ մասնակցել այդ կոնկուրսին, նույնը Ռուսաստանում, հա՞, ես օրինակ ավարտել եմ դիվանագիտական ակադեմիա Մոսկվայի, բայց ինձ հետ աշխատել են Տիմիրյազևի ակադեմիան ավարտած, Մորիս Թորեզի եւ այլն եւ այլն բոլոր տեղից։ Հիմա եթե մենք սա ասենք, բարձրաձայնենք, անմիջապես պատասխանը կլինի նա, որ այո, ինչա կատարել։ Այն արդես ոնց որ ինչ-որ այլ մոլորակային տեղ է, այս չի համար ավելի, դա սա բացատրում։ Դա պաշտպանության համար է։ Ես չգիտեմ, ժուչոկներ եք դրել, ինչ եք դրել։ Ես ուզում եմ ասել, որ
ես համենայն դեպս հիմա տեսեք, ես հիմա ղեկավարում եմ մի ամբիոն, որտեղ մենք ուզում ենք պատրաստել դիվանագետներ։ Ես կարծում եմ, որ լավ երեխաներ կան, լավ ուսանողներ կան, եւ ես ի վիճակի եմ նրանց հանելու այդ մակարդակը։ Բայց անկեղծ ասած, ես չգիտեմ, վաղը նրանք կկարողանան ընկնել այդ համակարգ, թե չէ։ Չեմ կարող ասել։ Եվ դա շատ ցավալի է։ Ինչ վերաբերում է Ժնևին, ես մի շաբաթ առաջ սրանից ուղի եթերում խոսել եմ այդ մասին, երևի շատերը լսել են, որ վարկածում չեմ ուզում կրկնած լինել։ Ես դա համարում եմ 2013 թվականի Հայաստանի դիվանագիտության ամենամեծ բրիկումներից մեկը, որ հայկական պատվիրակությունը ներկա չէ, առկա չէ, այդ ուրեմն համաժողովի, որ միջայլ հլերց, ինչպես մա, ես հանգարում եմ, սենց բատ հատվարդություն եմ, ես մի տներտեր եմ կտնում եմ, եվ պատճառաբանվեց հետևյալ կերպ, որ ինչ ասեմ, որ մենք անվտանգության խորհրդի անդամ չենք, լավ, բարի չեմ ուտել, անվտանգության խորհրդի անդամ չենք, որ մենք 8-ի անդամ չենք, 20-ի անդամ չենք, մենք զորավորություն չենք, 4 ուրեմն պատճառաբանություն, ես կարծում եմ 4-ն չի դիմանում որևէ քննադատության, ինչու, որտեղ ընդ 30-ից ավելի մարդ կան ընդհանրերկային, եւ նրանք չեն կարող բնականաբար այդ 3 ինստիտուտների անդամներ լինել։ Իսկ ինչ վերաբերում է դոնորությանը, ես կասկածում եմ, որ Բրազիլիան օրինակ ինչ-որ մեծ փողեր էր տվել այնտեղ որպես դոնոր։ Իսկ ինչու ոչ ոք չի աշխում, մենք 15 թե 18 000 սիրիացի բերեցինք, սիրիացի են, Սիրիայի քաղաքացի, թող լինեն հայեր, եւ այստեղ մեր այս սուղ վիճակում, մեր այս բան պայմաններում ինչ-որ մի բան արեցինք, փող ստացեցինք։ Ես կարծում եմ, որ այդ 3 տարին, Ժնև առաջինից մինչև Ժնև երկրորդը, պետք է հիշեցնենք աշխատել, բոլոր դռները թակել, այն մտահոգությամբ, այն մտադրությամբ, որ մենք պետք է անպայման ներկայացնենք Ժնևում, որովհետև մենք ունենք հոծ համայնք, որի վրա մահացու վտանգ է կախված, եւ որ ես ասում եմ 2 տարի առաջ, որ կարող է բարթողում այսինքն հիշել լինել, ինձ մեղադրեցին օրատեսության մեջ։ Ընդրեն, տեսեք, թե ինչ է կատարվում հիմա։ Հաշվեք, թե քանի մարդ է կործանվել, քանի եկեղեցի են քանդել, քանի ընտանիք է քանդվել, հա՞։ Գրադարաններ են։ Ինչպես։ Գրադարաններ են, հա։ Եվ ամեն ինչ պետք է անեին։ Վերջին հաշվով գիտեք ինչ կա։ Տեսեք, Ռուսաստանը հարց դրեց քրդերի մասնակցության մասին, չէ՞, որ քրդերը պետք է մասնակցեն։ Օրինակ ինչու համար մենք չդնանք Լավրովի մեր ընկերոջ, գործընկերոջ ոզից բռնել եւ ասել, այլ ապեր ջան, բա մեր հայերը, քրդերը այն էթնոսն է, որ չունի պետականություն, իմիջայլոց բոլոր այդ ազգերից, բոլոր այդ ազգային փոխանակություններից, որոնք հիմա Ժնևում են, մի հատ պետականություն ունեցողը դա հայերն են։ Եվ ես կարծում եմ, որ այս իրադրության մեջ մենք կորուստ ենք տվել, ինչպես նաև եկեղեցական առումով։ Ես հիմա գիտեմ, կաթողիկոսը ինձ նզորում է երևի, բայց բոլոր, ուրեմն ամբողջ աշխարհը, ես նկատի ունեմ քրիստոնեական ոտքի կանգնեց, աղմուկ բարձրացրեց, բացի մեզնից։ Ճիշտ է, Արամ կաթողիկոսը այնտեղ կա հիմա, բայց դա Արամ կաթողիկոս անդիլես է ներկայացնում։ Պատասխանեցի ձեր հարցին։ Խնդրեմ։ Ես շատ կարճ եմ, շատ երկու հարց ունեմ։ Առաջին հարցս, իրականում այդ գրված ու սահմանված կարգից դուրս դիվանագետում համար է աշխատում իրականում։ Եվ երկրորդ հարցս, ինձ հետաքրքրում է ձեր սուբյեկտիվ կարծիքը, որ բոլորին հայտնի է, որ սառեցվեցին Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները։ Եվ արդյոք նպատակահարմար է դիվանագիտության հետ հետագայում վերականգնել այդ դիվանագիտական հարաբերությունները մի պետության, որ ապացուցեց, որ այդքան էլ արդյունավետ չէ, եւ այդքան էլ կարևոր չէ։ Շնորհակալ եմ։ Առաջի հարցը լավ չեմ բռնեցի, երբեմն դեռ գոյանում եմ, ասես առաջի հարցը։ Առաջին հարցը, սահմանված
կանոնից դուրս, այսինքն եթե գրվածը դիվանագետ իրականում շահերն է ներկայացնում, կան բացառություններ, որ իրականում, որը այդքան էլ ակնառու չէ, դիվանագետը այլ ուղղությամբ է աշխատում, այսինքն չի ներկայացնում պետության շահը, արդյոք նման շահումներ լինում են։ Լինում են, եթե դիվանագետը հավաքագրված է օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից, նա աշխատում է ուրիշում։ Իսկ դիվանագետի միակ և միակ ցավատամքը, եթե կարելի այսպես ասել, դա իր պետությանը ինչեր արյան վերջին կարգերը ծառայելն է։ Եթե մի փոքր շեղվում է դիվանագետը այդ գծից, նա այլևս լոյալությունն է կորցնում նախ իր, հա, շատ երկրների միջայլության երթումով են աշխատում դիվանագետները։ Դիվանագետը պետք է լինի ամենահավատարիմ զինվորը իր երկրում։ Եթե դիվանագետը այդպիսին չէ, նա այլևս դիվանագետ չէ։ Իմիջայլոց մինչև ձեր հաջորդ հարցին անցնելը, եթե ձեր զալեն չեմ տարել, ես, որովհետև այս հարցերը երևի շատ կլինի, ես այսպիսինը գիրք եմ գրել ժամանակի մի քանի տարի առաջ, որտեղ փորձել եմ իմի դերը, դրանից հետո ավելի խելոքացել եմ ահագին բանի դեմ, բայց ստեղ չկա դրան, բայց կարող եմ ավելացնել, տեսեք, ես փորձել եմ այսպիսի մի բան, Լեշնաբան կամ մի քանի խորհուրդ նրանց, ովքեր որոշել են դառնալ դիվանագետ, հա, կարդամ լսեք, ուրեմն, ինչ է անհրաժեշտ պրոֆեսիոնալ դիվանագետ դառնալու համար, ունենալ առողջ հոգի, առողջ մարմնի մեջ, լինել ուժեղ, զուսպ, սաղմնագյուն, բոլոր իրադրություններում անսահման անհրաժեշտ, դիմացինին երբեք չվիրավորել, չքշել անկյուն, հա, ասում է, անենց օին հանեցի գլխին, մեկ մեր դիվանագետի ձերությունները, աչքերը թռավ ճակատ, մանավան թուրքերին ավերակ, սկզմական շրջանով, որ մենք հավաքվում, խորհրդակցում էին բան, ասում գնացել էր ինչ-որ գործով մանեկել, ասում անենց օին հանեցի գլխին, ասում է, շշմեց, աչքերը թռավ ճակատ, թե ոնց չգիտեմ, այլ ունենք է ոգնել նրա, որպեսի չկործին է արժանապատվությունը և հեղինակությունը, սա է միջարույց պասկանի բանաձևն է, շատ խորը բանկա սրա մեջ, գիտեք, երբեք նայ մարդկային կյանքում, երբեք մինչեր վերջը մի խպեք մարդում, թողեք նրան, որպեսի նա իր դեմքը պահի, եթե դու բանկան հաղթել եք, հիշել դիվանագիտության ոսկի օրենքը, շարունակությունը, պարտված կողմը շատ ավելի վտանգավոր է, սա արդեն հետևանքներն է, քան փող զիջման ճանապարհով համաձայնության երկաց հակառակորդը, սա բնության օրենքն է, գիտեք, չստել և ճշմարտությունը չաղավաղել, տեսեք, խաբել չի կարելի, կարելի ռոք ճշմարտությունը չասել, կարողանալ անհրաժեշտության դեպքում ժպտալ, դա շատ կարևոր է, ապսո ժամանակ չկա, պատմեիք թե ժպիտ ինչ էր անում, դեպքում ժպտալ, լինել մեղմ, քաղաքավարի, սիրալի, բարեկիր, պահել վարվեցողության, վայրության պատմության, խուսափել վերին աստիճանի ընդգծված քաղաքավարի լինելուց, զրույցի ընթացքում անընդհատ կրկնվող երևույթներից, որը կարող է թողնել թեր արժեքության բարդությամբ տարապողի տպավորություն, հարգիր ինքդ քեզ, որ ուրիշները հարգեն քեզ, ես մեր արտաքին գործերի նախարարությանը շատ եմ ասում, հարգեք ձեզ, որ հարգեն մեզ, հա, մինչև սա շատ կարևոր է, խուսափել այնպիսի որոգայթներից, ինչպիսիք են մարդկանց քննադատելը, սեփական կարծիքը պարտադրելը, առատորեն խորհուրդներ և կյանքի դասեր տալ, ընդունել մարդկանց այնպես, ինչպես որ նրանք կան, հնարավորինս շատ և հաճախ ասել այո, քան ոչ, հիշել ոչ առաջացնում է դիմադարձություն և ի վերջո հաղորդակցության խզում, հեռում մնալ սնապարծությունից և գործունեությունից, լինել հանեստ, չներփակվել, չմեծամտանալ ու չկորցնել պարտերգությունը, հատկապես եթե ասել եք դեսպանի բարձր աստիճանի ու կոչմանը, չզգտել ամեն կերպ երևալ խելացի ու համակրելի, չքծնել, չսեթևեթել, չկոտրատվել, չչարաշահել ուրիշներից փոխառնված խոսքերը, թևավոր խոսքերը և նեղ մասնագիտական տերմինները, ասվածը, անտեսողները դիվանագիտական կորպուսում ունեն ծակ փիլիսոփայի և դուս պրծուկի համբար, լինել միամիտ աղավիների նման, բայց միաժամանակ խորագետ ոցենի պես, ինչպես Հիսուսն է ասել, ոչ ոքի է ոչին չիդյալականացնել, չգերագնահատել կամ չթերագնահատել, անսխալականը միայն բարձյալն է, նկատի ուննալ, որ բարդ անբնական անզուստ լինելը գեղեցիկ ու հաճելի չէ, ինչպես նաև տհաճ է
վատ կամ տխուր դրամարկումը պարտադրել է։ Հիմա վերջացնում։ Չխոսել անձնական հիվանդություններից եւ դժվարություններից, չգաղափել կյանքից ու բախտից, չշաղակրատել ու ուշադիր լսել զրուցակցին։ Եթե հնարավոր չէ ձեռնել դրան արտահայտվելու եւ լսելու, ելնելով այն բանից, որ պահանջված եւ կարողանալով լինելը անձի ամենամեծ ցանկություններից է, դուք միայն կշարեք։ Նայել աշխարհին դիմացինի աչքերով, ապրումակցել նրա հետ, սա էմպաթիայի ուրեմն երևույթն է, հասկանալ, որ ուրիշը դու ես, Այդ դեպքում փոխանդրման հասնելու հավանականությունը խիստ կմեծանա, սա Սոկրատեսն ասում է։ Երբեք ու երբեք իրեն դիմացինից ավելի խելոք չկարծել եւ նրան հիմարի տեղ չդնել, եթե մոռացաք դիվանագիտության նաեւ այս ոսկի օրենքը, կհայտնվեք ծուղակում եւ տանուլ կտակ։ Եվ վերջինը, չմոռանալ, որ վրիպելը հակացուցված է դիվանագետին, ասել ուզի նրա ներկայացրած երկրին։ Դիվանագետի սխալը սակրավորի սխալ է, երկուսն էլ սխալում են միայն մեկ անգամ։ Որոնց ապարիշներ, որ փոխակերպվում են ովացիայի։ Այո, չէ, չէ, իրոք։ Չէ, դուք չէ, են աղջիկը։ Ladies first. Հայաստանի և Թուրքիայի սահմանվածի և հայ-թուրքական հարաբերությունների դիվանագիտական գործում կապը հաստատի, դուք ինչ եք ասում, մեր համար վտանգավոր չլինի, քանի որ թուրքերը, ասենք, դիվանագիտական գործում ավելի ճկուն են, քան մենք։ Եվ մի հատ ուրիշ հարց ունեմ, հայկական դիվանագիտությունը ինչ ինչ առաջնա, հայկական դիվանագիտություն կարգախոս ունի ինչ որ։ Երկրորդ հարցը սկսեմ քունի։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, ես չեմ կարծում, որ դա մեզ վնաս կասցնի, որովհետև եթե այդպես մտնան, ոչ մի երկրի դիվանագիտական հարաբերություն պետք չունենա։ Ես ուրիշ բան չգիտեմ, ես ուզում եի սիրելի ընկերոջ Արայի հետ այդ մասին խոսել, մի հետաքրքիր երևույթ կա, որ մենք բաց ենք թողում։ Ես չգիտեմ ինչու, օրինակ նոր շրջանի դիվանագիտության մեջ կա այսպիսի մի ուղղություն, հարաբերությունների պահում և զարգացում այն երկրների հետ, որոնց հետ չունեք դիվանագիտական հարաբերություն։ Գիտեք, սա հնուց եկող բան է, աշխարհի խոշորագույն բոլոր ժամանակների և բոլոր ժողովուրդների մեծագույն դիվանագետներից մեկը Ռիշելյեն, որի առաջ ես գլխարկ եմ անում, նրա համար չի, որ անում Արման էր, պարզապես ինչ։ Նա ունի այսպիսի արտահայտություն, նա ասում է «Ռենեգոցիացիոն պերմանանտ», մշտական, ուրեմն բանակություններ, անգամ այն դեպքում, երբ որ երկրները գտնվում են պատերազմական վիճակում, հասկանում եք։ Հիմա երբ որ ասում են, անցյալ օրը ինձ հարց տվեցին, դե հա հենց Պետրոս արծեց, ինչի են թուրքերի հետ բանանում, կամ ադրբեջանցի հետ։ Եղբայր, եթե մենք նրանց հետ չբանակցենք, ի՞նչ է, դրանից ավելի կշարենք։ Ոչ, Եվ ես այս մտքս ուրիշ բան եմ։ Արա, միգուցե դուք պատասխանեք այդ հարցին։ Տեսեք, շատ երկրներ չունենալով հարաբերություն երրորդ երկրի հետ, երրորդ երկիրը ներկայացնում է նրանց շահերը։ Այսինքն, ինչու մենք մինչև հիմա չենք մտածել, թե ինչ, մի հատ դեսպանություն Շվեդիա թող լինի, Նորվեգիա լինի, չգիտեմ, Իռլանդիա լինի, ներկայացնի Հայաստանի շահերը։ Պրովոկացիա։ Հա, ես էլ ուղղությամբ չեմ մտածել, բայց կարծում եմ մի շատ մտածել։ Ասենք, երբեմն դա մտքեր ուշեմ է։ Չէ, դա լուծման ձև է իհարկե շատ-շատ հարցերի։ Օրինակ 90-ականների սկզբին ես հիշում եմ, օրինակ Ռուսաստանի հյուպատոսը Տրապիզոնում ներկայացնում է նաև Հայաստանի շահերը։ Հա, այսինքն մի շրջան կար, որ դեռ Սովետից մնացած այսպես այդ հոգեբանությունը կար և ահագին մենք օգտվեցինք։ Իհարկե հիմա Ռուսաստանը սխալ կլինի, որտեղ Ռուսաստանը չէ։ Հա, և բանը, բայց մեզ մոտ այստեղ խնդիրը սա է, այդ հարցերը եղավ, այսինքն մեզ մոտ դիվանագետը արդյոք միայն պետության շահերն է ներկայացնում,
թե օրինակի համար դիվանագետին ուղարկում են որպես շնորհակալություն եւ այլն։ Երկու օր առաջ մի հարցազրույց կարտացի, գուցե շատերդ էլ կարտացել եք, Արմեն Սարգսյանի հարցազրույցը Վազգեն Սարգսյանի եղբոր։ Նա մի հետաքրքիր նախադասություն կա։ Ասում է, ես 14 տարի գործազուրկ եմ, բայց պատրաստ եմ, ես ասեցին որտեղ եք, պատրաստ ինձ տեսնում եմ դիվանագիտության մեջ։ Այդ նախադասությունը կա։ Հա, հարցարում։ Հասկանում եք, այս իրողությունն է, այսինքն հա, Արմեն, Արամը չէ, Արմենը դիվանագետ է։ Չէ, նա ասաց, որ ինքը 14 տարի գործազուրկ է, բայց իրան որ ասացին դու ինչ որտեղ եք ցես տեսնում, ասաց ես ինձ տեսնում եմ դիվանագիտության մեջ, կարդացել եմ։ Հիմա խնդիրը որն է, մեզ մոտ շատ հաճախ պահպանվում են այդ տեղերը նման նշանակումների համար։ Օրինակ մենք հիմա խնդիր ունենք Լոս Անջելեսի հետ։ Հիմա Սարգսյանին Մոսկվայից նշանակել են Լոս Անջելեսում ժապավոս նշանակումներ։ Հա, մի լավ թատեր մարդա, որը հայերեն չգիտի, ոչ մեն հայերեն չգիտի, ոչինչ չգիտի, ուղղակի հարուստ է։ Լավ արտիստները ասենք քայլում են։ Հա, հիմա ոչ, ուղղակի չենք ասում նկարը հանեք, մենք էլ կամերա էլ ունենք, էս կամերան գոնե ես կողմը քայլեք։ Լավ։ Հիմա ես չեի ուզում, ես չեի ուզում այդ հարցը ես անեմ։ Ես իրան շատ եմ սիրում, բայց ինքը պրովոկացիա սիրում է։ Տեսեք, իմ այդ բարը սուր երկրորդ անգամ դի իմ հավատանքն է, իմ այսպես ասած կրեդոն է կյանքում, ամեն ինչ կարելի է, չգիտեմ թող գյուղատն դեսը ընդեղ լինի ոչ պրոֆեսիոնալ, չգիտեմ թող ընդեղ դասախոսը լինի, բայց դիվանագետին, ձեր սերնդին եմ ես դիմում, չթողեք դիլետանտներին դառնալ դիվանագետ։ Ես գրել էի ընդեղ, դիվանագետը պետք է լինի պրոֆեսիոնալ, եթե դիվանագետը պրոֆեսիոնալ չեղավ, տեսեք, ասում են վիրաբույժ, չէ՞, վիրաբույժ կա, որ կարող է հոյակապ անել, ուրեմն իր գործողությունը եւ փրկել հիվանդին, կարող է սպանել հիվանդին։ Վերցրեք երաժշտությունը, լավ երաժշտը կարող է դուրս գալ դահլիճից յոթերորդ երկնքում եւ կարող է թողնել դուրս գալ, որտեղ նա փչացրեց երաժշտությունը։ Դիվանագետը, դիվանագետի փչացնելը, պետություն փչացնելը։ Իսկ հիմա մեզ մոտ դժբախտ է դա։ Ես մեռա ասելու ինձ նյոր տեխնիկ դուրսնամ գրքից քիապի ինչ։ 60% մեր դիվանագետների, մեր դեսպանների այսօր 60% մոտ դիլետանտներ են։ Ես դա համարում եմ մեծ սխալ։ Ես դա համարում եմ պետական սխալ։ Ես ուզած Ատյանի առաջ եւ ձեր դատարանի առաջ համանդրական պատրաստ եմ սա կրկնելու։ Սա ես համարում եմ ամենամեծ եւ ամենավտանգավոր սխալներից մեկը, որովհետեւ հիմա տեղի է ունենում դիվանագիտության եւ օլիգարխիայի սերտաճում։ Ասացինք, օրինակների չի։ Ամեն ինչը երկուկը բանը բաժանեց, հիմա մնում է ուրեմն դեսպանությունները բաժանել։ Եղբայր, ի՞նչ կա դրա մեջ։ Ես սկզբից ասացի, ուղարկեք ձեր երեխեքին թող գնան քաբաբ սարքեն, բանն ավելի լավ կլինի։ Այս մեմը գեներալների մեծ մասը կյանքը չեն վտանգում, չեն վտանգում։ Միչե գեներալ պետք է դիտի։ Մի րոպե տեսնենք աղջիկների ծող կա որտեղ։ Հա, տնկան։ Անի, բարձր լի, դուս եկեք ասպարես։ Կամ բարձր։ Լավ, դեք կա։ Ես ուզում եի հարցնել, դուք ինչ կարծիքի եք Հեյդար Ալիևի եւ Իլհամ Ալիևի դիվանագիտության մասին, եթե փորձեք զուգահեռ անցկացնել, որովհետեւ Իլհամի մոտ ռազմատենչ հրատարակությունը Հայաստանի նկատմամբ, օրայի նկատմամբ շատ ավելի է, բայց միգուցե դա մակերեսային է եւ չի կարի մեն դրանով տեսակետ կազմել իբրև դիվանագիտության մասին։ Ես չգիտեմ, նա ինչալոց պրոֆեսիոնալ, ինչքան գիտեմ կրթություն ունի, անգիմոն ավարտել, անգամ դասավանդել, անգամ դասավանդել, ես հիմա Մոսկվայում եի վերջերս գործողմամբ, եւ ցավով պետք է ասեմ, որ անգիմոն դարձել են ադրբեջանական գոչին, հա Սերևիկին Ալիևն է դեր խաղացել, որը ինքն ավարտել է, ինքը կինները կարծեն ընդերել, հա
Դե ես չգիտեմ իմանա ինչ պրոֆեսիոնալ մակարդակ ունի, բայց դե իհարկե իր եւ ամբողջ behavior ոնց որ անգլիացիներն ասում իր վարվելակերպը, վարվեցողությունը եւ պահելու ձևը շատ հեռու են կլասիկ դիվանագիտական բանից։ Նման հայտարարություն, մենք խոսեցինք սուտի մասին, եթե մենք սուտը վերցնենք որպես ասենք քաղաքական կատեգորիա, Իլհամ Ալիևի մոտ երկու խոսքից մեկը մասնավորապես ուղված Հայաստանի, դա սուտ է, սուտի ստախոսության ուրեմն դասական օրինակներից մեկն է։ Բայց իհարկե այդ բոլորի մեջ կա նաև ներքին օգտագործման ստերեոտիպ, անհրաժեշտություն, որը նա ստիպված է նաև այդ ուղությամբ գնալու իր ռազմատենչ արտահայտությունները, իր բանը։ Ես ուրիշ բան կարող եմ այդ կապակցությամբ ասել, որ մենք իրենցից հետ ենք մնում պրոպագանդիստական և ինֆորմացիոն աշխատանքի ուղղությամբ, եթե շատ բանանել, որովհետև բախտաբար 10 տարվա ընթացքում շատ բան փոխվեց համաշխարհային ապերաբերմին, Ղարաբաղյան հարցի նկատմամբ, երբ որ սկսեց այս ամբողջ բանը, պատմությունը, Ղարաբաղը դիտվում էր սկզբնական շրջանում Հելսինկի եզրափակիչ ակտի սահմաններում, այսինքն ազգային ազատագրական շարժման, ազգային անկախության և տարածքային ամբողջականության սիգմենտները գրեթե հավասարակշռում էին, նույնիսկ անկախության վերաբերյալ ավելի բարձր էր, չկար վերջին աշխով այդ փախստականների չարաբաստիկ հարցը, 1 միլիոն, ավելի շուտ ասում էին հայ փախստականների մասին, ես ասում եմ այն ինչ որ Վիեննայում աշխատանքի ժամանակ կար, և վերջինը Ղարաբաղը որոշ առումով նաև մնացանի կողմ, այս բոլորը վերացավ, ում մեղքն է, թող պատմությունը ասի, ես չգիտեմ։ Բավի Բարյան, հարցը այսպիսին է, դուք ամենասկզբում նշեցիք ձեր մոտիվացիոն գործոնների մասին, որ Պարոն Հավասարդյան Արսմեն, ով եք, ներկայացեք մասնագիտությամբ, Դավիթ է անունս, Պարյան, իմ տղայանն է, դիվանագետ չեմ մասնագիտությամբ, ավելի լավ մասնագիտությամբ, մարզի չեմ, ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտից, ասենք ասեմ, ուրեմն ձեր մոտիվացիոն գործոնի մասին կարևոր խոսեցիք, ցանկանայի իմանալ որպես դասավանդող մասնագետ, արդյոք հետաքրքրվել եք մեր այսօրվա ուսանողությունը, ապագա դիվանագետները ինչ մոտիվացիոն գործոններով են այսպես ավելի մղվում և որքանով է ձեր պատկերացումը, թե ինչպիսին պետք է լինի դիվանագետի մոտիվացիոն գործոնը, ինչքանով են համապատասխանում դրանք։ Շնորհակալություն։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը իր մոտիվացիոն, ինչպես դուք ասացիք, ատարակտարակությունը իր գործողությունների մեջ առաջնորդվի այն վեհ նպատակներով, որի նպատակն է, որի վերջնական, այսպես ասած, եւ ոչ միայն վերջնական, այլ ընթացքում դա պետականության և ազգային շահերի ամրապնդումը, սա միանշանակ է, եթե մարդուն ներսից դա չի գալիս, նա երբեք չի կարող ոչ դիվանագետ դառնալ, ոչ էլ քաղաքականությամբ զբաղվել իշխա իր երկրին։ Դե իսկ թե հետագայում ինչպես կդասավորվի նրա այսպես ասած աշխատանքային գործունեությունը, որը հաճախ կախված չէ իրենից, դժբախտաբար, և անգամ իր այսպես ասած մտային և բարոյական հատկություններից, հաճախ մարդիկ չեն կարողանում արժանանալ նրան, ինչին արժանի են, և հակառակը, բայց հույսով լինենք, որ կգա ժամանակ, որ կշտկվի դա, և համենայն դեպս ես ասեմ, ես երկար, շատ երկար տարիներ դրսում եմ եղել, և Հայաստանում ընդամենը վերջին 10 տարին եմ, ես որ վերադարձա Երևան 2000-ականի սկզբներին, ճիշտ ասած շատ որատեսերն էին նայում մեր հասարակության տարբեր խաղերի և հատկապես երիտասարդությանը, և երբ որ սկսեցի դասավանդել, ես սկզբում ուրիշ տեղ էի դասավանդում, ուրիշ համալսարանում, իմ կարծիքը միանգամից հարություն արշյանը փոխվեց, և ես այսօր երբ որ ասում եմ ինչ է լինելու մեր վերջը, բան ես ասում եմ մեր վերջը լինելու այն, որ կա մի երիտասարդություն, որը հանելու է Հայաստանին այս վիճակից, սա այն երիտասարդությունն է, հասկանում եք, որ բոլորովին
միանգաժիրովն, կապված չէ, պարտավորված չէ ոչ մի ձեր ասած մոտիվացիաների հետ, ոչ մի ուստանուշկաների հետ, մարդիկ, որոնք ոչ խորթային տարիներն են տեսել, եւ դա լավ է, եւ կսկսում են, ոչ անգամ այդ 20 տարվա բանն են անցել, այլ բոլորովին նոր սերունդ։ Ես մի անգամ ասեցի, որ պետք է դոնորներին փոխել, պետք է նոր դոնորներ լինել, եւ ասի, նույնիսկ դոնորներին պետք է փոխել։ Եվ ես համոզված եմ, որ բարձրանալու է մի սերունդ, որ Հայաստանին կհասցնի այն վիճակի, որը որին արժանի մեր ժողովուրդը։ Խնդրեմ։ Այն Իրանը ես արդեն եմ հարվանդել դրական բավականական միջիտը պատմական բայրին։ Ունացա այսպիսին է, բականները երկու մասից։ Այսօրվա մեր իրանություն հայկական հակարությունների շնորի դա ասենք, հակարությունները խաղալը ուրիշ պերսիների հետ կապված։ Հասելա ինչ է բանի և կասնի ու բիշերքի պայմանարգից հետո մենք լարվալի հարցով ինչ է բանի հասանք, թե ոչ։ Ինչքան հասկանեմ, առաջի հարցը ձեր վերաբերում է կլասիկ, այսպես ասած, դասական դիվանագիտության կոմբինացիաներին և տրուկներին խաղալ օտար երկրների հակասությունների վրա, դա է ուզում ասել։ Ուրիշ հակասությունների հետ խաղալու։ Հա, պարզ է, հակասությունների օգտագործելով։ Դե հա, խաղալու։ Գիտեք, դա հոյակապ միջոցներից մեկն է դիվանագիտության մեջ, որը նորություն չէ, օգտագործվել է հնուց եկող ժամանակներից, նոր ժամանակներում հոյակապ դրա վրա խաղում էր Լենինը, և կարողացավ հասնել շատ մեծ արդյունքի դրա շնորհիվ։ Ես դժվարանում եմ ասելու, թե այսօրվա դրությամբ արդյոք այդ գործոնը օգտագործվում է, թե չէ, ըստ երևույթին օգտագործվում է, որպես պրոֆեսիոնալներ կան ներարտակին գործերի նախարարությունում։ Պարզապես ես կարծում եմ, որ կա մի ուղություն, որտեղ անպայման պետք է դա օգտագործվի, ձեր ասած, դա թուրք-ադրբեջանական հարաբերությունների միջև եղած հակասություններ են, որոնք կան և շատ լուրջ կան։ Այդ սա է, որ մերոնք մենք պետք է կարողանանք, ճիշտ օգտագործել։ Ինչ վերաբերում է Բիշկեկի համաձայնագրին, դա պայմանագրի ստորագրում է կարգին, Զինադադարը։ Զինադադարը։ Ձեզ զինադադարը ինքան որ կարելի է բանել, որ այսօր գոնե չեն գրանցում, այդ մեծ բան է։ Հարցը կախված է օդում, դուք շատ լավ գիտեք, և շատ բարդ հարց է։ Եթե որևէ մեկը այսօր ասի, որ ինքը կանխատեսում է, թե դա ինչպես է լուծվել, ես մանգես չեմ հավատալ։ Իմ համար գոնե, գիտեք ինչ, հարցը վերջին աշխով պետք է լուծվի, բայց ինչ որ այսօր կա, այս արկախումը թերևս այդքան էլ վատ չէ, ես կամաց-կամաց գալիս եմ։ Ես դժվարանում եմ դրան պրոֆեսիոնալ պատասխան տալ, որովհետև ես չունեմ բազային ինֆորմացիա, ես չգիտեմ ինչ է կատարվում և ինչի են հասել նրանք նախ երկրորդ հարաբերություններում Ադրբեջանի հետ, երկրորդը Միսկի խումբը ինչ հրավանդի, և վերջին աշխով ամբողջ կախված է աշխարհաքաղաքական իրավիճակից, թե ինչպես կզարգանան դեպքերը։ Ասել, որ սա միայն մեր երկու պետությունների գործն է, ինչքան այդ պրոպագանդիստական երկեման հասնելու դեպք, պետք է լուծել, որ այստեղ կա Ռուսաստան, այստեղ կա Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Իրան, Եվրամիություն, պետք է կարողանալ լավ մանյովրել դրանց առանցքում, այս սա ամբողջ խնդիրը կայանալու։ Մենավան Իրան, հայ-ռուսական սլավոնական համալսարան, բարձրացիչ ոչ-ավ շարունակում է նախորդ հարցը։ Ես կուզենայի ձեր կարծիքը լսել Մադրիդյան սկզբունքների հետ կապված, հաշվի առնելով Հայաստանի և ԼՂ-ի ազգային շահերը։ Գոնե Մադրիդյան սկզբունքները այն չափով, ինչ կամ որ հրապարականորեն հայտնի են։ Վերաբերյալ ներուսանողներից առաջ անգամ լսում այն խոսելը։ Սանչո մենակ հայրեն խոսես, դու պատասխան դեր հարցի մասին։ Չէ, ես պատասխանեմ, բայց հարցը ձեզ ուղղակի։ Իմ անձնական տեսակետը ասար էլի։ Հա, նայեք, երբ որ ես Մադրիդյան սկզբունքները մեջտեղ եկան, ես լավ հիշում եմ, մասնակցել եմ ես ամբողջին, իհարկե դժգոհություն կար նախարարության ներսում,
Որտեղ նախարարությունը սկզբունքորեն դեմ էր նման ասես, հա վերևից էր գալի։ Մեզ բացատրում էին, ասում էին, որ չէ, սա ձևի համար է, որտեղ միևնույնն է, սրա շուրջ չհամաձայնության չեն գալու եւ Ադրբեջանը չի գա։ Չորսեց անլուրջ խաղեր, բայց ցավոք սրտի, այսպես ոչած անլուրջ խաղը ցեվականորեն, այսօր լուրջացել է։ Դարձավ լուրջ, որտեղ դիվանագիտությունը այդ վտանգը ունի իր մեջ։ Շատ հաճախ որ դու ասում ես, հիմա մի իրավիճակ է ստեղծվել, որ մեր ամբողջ, այսպես ասենք, ստրատեգիական դիրքորոշումը նրա վրա, որ Ադրբեջանը չպտի համաձայնվի։ Բայց եթե համաձայնվեց, մենք իսկապես լուրջ խնդիրներ ենք ունենում, որտեղ տեսեք ինչ գետեր կա այդտեղ, այսինքն գաղթականների եւ տեղաշարժված անձանց վերադարձ։ Այդ բարերը պատահական չեն։ Տեղաշարժվածը Ղարաբաղն է, իսկ գաղթականները Հայաստանն է, այսինքն խոսքը գնում է նաեւ Հայաստան վերադառնալու մասին թուրքերի։ Դա շատ վտանգավոր կետ է։ Հաշվի առնելով, որ այսօր 300,000-ից 600,000 անձնագիր ունեն ծննդավայրերով Ղարաբաղ եւ Հայաստան, մեծ մասը իհարկե սարքով։ Մյուսը անվտանգության գոտի մասնակի զիջում 5 շղճան, հետո կմարած 2 բան, այսինքն այդ ամբողջ ռազմական համակարգի ըստեղության կորցանում, որտեվ եթե դու անգամ 5 կիլոմետր էլ հետ բերես կամ 2 կիլոմետր, դու պիտի զրոյից սկսես այդ պաշտպանական համակարգը բանը։ Ուրվագծի բնականաբար շատ-շատ երկարում, այսինքն այնտեղ լրի ուրիշ կոնֆիգուրացիա է ստեղծվում, այսինքն հարցը բոլոր կողմերից մեզ ձեռնատու չի։ Ուղղակի ես արդեն առիթ ունեցել եմ խոսելու, իմ կարծիքով մեր խնդիրը նա պիտի լիներ, երբ որ 91-ին ինքնորոշում եւ տարածքային ամբողջականություն մեր պետական հակասությունը կար ՍՍՄ սահմանադրության մեջ, 91-ից անկախացան մենք չպիտի դա շարունակենք դրա շուրջ, այլ պիտի վերադառնանք այն նախնական կամ վերջնական փաթեթին, որը եղել է մինչև այս երկրների սովետականացումը, որը միջազգային իրավունքի տեսանկյունից օկուպացիա էր։ Իսկ օկուպացիայի ժամանակ ոչ օկուպանտի եւ ոչ էլ տեղական իշխանությունների գործողությունները չեն կարող իրավական հետևանք ստեղծել։ Հասկանում եք, մենք արդեն ընդունել ենք, կարծեք թե, որ Ղարաբաղը օրինապես Ադրբեջանի մաս է, հիմա սկսում ենք բանակցել բան, եւ դա դարձել է ոնց որ ասած համատարածման։ Ես բառացիորեն մի շաբաթ առաջ այստեղ մի հատ ամերիկացի էր եկել հետս խոսելու, ինքը տեղյակ էր որոշել այս բանը։ Դե նույն հարցը ինձ տվեց, որ այստեղ կար այս բանը։ Իսկ ինչու օրինակ դուք չեք օգտագործում ազգերի լիգայի վերջի որոշումը Հայաստան-Ադրբեջան սահմանի վերաբերյալ։ Ասում եմ, ես էլ չգիտեմ։ Ես էլ չգիտեմ ինչու չենք օգտագործում։ Ինչու օրինակ կավ բյուրոյի որոշումները օգտագործում ենք, բայց ազգերի լիգայի որոշումը չենք օգտագործում։ Բան հարց է, այսինքն շատ բարդ հարց է։ Միգուցե գույցուն ունի այստեղ նաև դիվանագիտական իներցիա հասկացությունը անպայման։ Այսինքն այդ բանակցային գործընթացը այդպես գնացել է, կտրուկ շրջադարձ կատարել դժվար է, բայց միգուցե պետք է աստիճանաբար ինչ որ բաներ անել, որտեղ կոնկրետ ես Մադրիդյան սկզբունքների հիմա վրա լուծում չեմ տեսնում, որտեղ այնտեղի վերջը լուծումը միանգամից չի, այլ ազատ կամ արտահայտություն ինչ որ որոշ ժամանակից հետո 5 տարի կամ 10 տարի հետո բնականաբար հայտնի չէ 5 տարվա ընթացքում ինչ էր դեր կունենա, եթե այդ ամբողջը լինի։ Ես իմ տեսքով երեք հետաքրիր բան կա այստեղ, էլի ասեց պարոն Պապյանը, այն իներցիան դիվանագիտության, բոլորովին նոր ուղղություն կա դիվանագիտության մեջ, ժամանակը բախտավար չկա, 7 ես հաշվել եմ 7 նոր ուղղություններից մեկը, բոլորովին թարմ բաները, որոնցից մեկը դա ուրեմն բարձր մակարդակով սամիթ է կոչվում, չէ՞, հանդիպումները եւ որոշումների կայացումը։ Եթե դրանք լավ չի արվում, որևէ մի կողմի համար ծերունդու չէ կամ ընդունվել է հապճեպ կերպով, այդ ստորագրությունները, կոնկրետ հիմա այստեղ խոսում ենք Մադրիդի մասին, հետո դառնում է չարիք պետությունների համար եւ ժողովուրդների համար։ Սա կարծում եմ դրա դասական օրինակներից մեկն է։ Դա օրիորդ Սակսանավար Երևան պետական համալսարան հավաքարիչն հիմա դեռ հրացական ապետությունում գործում է արդյոք նախարարություն կամ տարբեր պետություններում ներկայացուցիչներ, սակայն կոպի չեմ ուզում ասել, բայց մի տեսակ անվտանգության մեջ իրենց զբաղված, ինչ որ կարծում որ դիվանագիտության ոլորտում կարելի է չէ որոշակի հաջողություններ հասնել, մենակ ներկայացուցիչ միջոցով հաջողը, ինչ կարելի է անել, որ չեն անում ու ինչ են առաջ։ Ես չգիտեմ իրենց ստատուսի սահմանելու ինչ կարող է անել, իսկ դա բարդ հարց է, հասկանում եմ, ճանաչված պետություն, ես դժվարանում եմ ասելու, բայց
որ դա պետք է եւ ընդհանրապես բոլոր պետական ստրուկտուրաները այնտեղ սարքելը ճիշտ է։ Ես կարծում եմ անգամ օթային, որը դեռ չի աշխատում, սա փաստորեն կայացված պետության ատրիբուտիկաներ են, էլի որ ճիշտ է արվում որը։ Ես սա իմ կարծիքն է, կարող է ես սխալվում եմ, ուրիշ բան, որ դա կարողանալ ճիշտ օգտագործել, սա արդեն գիտեք ինչ, նույն դիվանագիտության մեջ մարդկային հարաբերությունների, այսպես ասած, մակարդակով պետք է կարողանալ լուծել, որովհետև կա ինձ համար գոնե կամիտեսություն, դա դիվանագիտության մեջ զուտ հաղորդակության մարդկային մակարդակն է։ Գիտեք ինչ, իմ երկար տարիների փորձը ցույց է տվել, որ հարցերը շատ հաճախ լուծվում են ոչ թե գրասենյակներում։ Ես խնդրում եմ, ես բանն եմ, բնավորությունն եմ, չեմ կարողան։ Եվ տեսակ մտքիս տելը կտրեցի, ձեր մեր կղջին ալում եմ։ Եվ մարդկային բանակցությունները, մարդկային հարաբերությունները հաճախ ոչ բանի ընթացքում շատ ավելի մեծ արդյունք են բերում, քան թե բարձր ուրեմն տրիբունաներից կամ բարձր գրասենյակներում։ Պետք է կարողանան աշխատել։ Ես կամ մի բան, թե Ղարաբաղ ինչքան է կարողանում դա օգտագործել, Սփյուռքը ինչքան է կարողանում օգնել դրա, ես դժվարանում եմ ասում։ Խնդրեմ։ Այո, դուք։ Չէ, դուք։ Հետո հաջորդ։ Սահակի Զարթարյան, Երևանի Պետական Համալսարանի Պատմության Ֆակուլտետ։ Պարոն Արասարյան, ձեր կարծիքով ով է հայոց պատմության մեջ եղած լավագույն հայ դիվանագետը։ Ժամանակ ասում էին իսրայելի օրինակ, հետո բանից բացվեց, որ այդպես չի։ Գիտեք իհարկե, ես սկզբում ասեցի, որ դիվանագիտությունը դա պետականության ուրեմն խորհրդանիշ է, պետականության այսպես ասած արտահայտություններից մեկն է։ Ինչու՞ համար մենք ասում ենք, որ չենք ունեցել դպրոցը թույլ է եղել, եթե չենք ունեցել, հա, նշանակում է նաև չենք կարող խոսել անվանի դիվանագետների մասին, չնայած որոշ պատմաբաններ հիմա ներկայացնում են ինչ-որ բաներ, որ այնտեղ կնոջ անունն են տալիս դաշնակցական կուսակցությանը, Դիանա Աբգարի, ես չգիտեմ ճիշտ ասած ինչ մակարդակի է նա եղել կամ այդ շրջանի ինչ էր, բայց համենայն դեպս հայտնի չեն, հայտնի այդպես դեմքեր չկան, Իրանում իհարկե բավական խոշոր դիվանագետ է եղել թարգմանիչը, ներ Խանմասեյանը, որը Շեքսպիրի լավագույն թարգմանիչն է իրականությամբ, չնայած նա մինչև դեսպանիաց չի ասել, եւ ոչ մեկը չի կարող ուսումնասիրել նյութերի բացակայության պատճառով նրա դիվանագիտության, այսպես ասած, օգտակար գործողության գործակից։ Բայց ես ուրիշ բան կասեմ, սովետական շրջանը վերցնեմ, ես մի ձեր որ Մոսկվայից հրավիրեցին Հայաստան աշխատելու, ես իմ հետ մի ցուցակ բերեցի կադրերի վարչությունից, ընկերների այնտեղ ընկերական կարգով տվեց 308 հայ դիվանագետի անունով, ես բերեցի Հայաստանից, որոնց մեջ 17 դեսպաններ կային, որոնց մի մասը պատրաստ էին աշխատելու Հայաստանի համար այն ժամանակ, հա, եթե ոչ ասենք Հայաստան գալու պայմանով կամ այստեղ նստելու այսպես գործողումային հիմքերի վրա գործողումների կամ հերակա կարգով օգնելու 308, որոնք մեծ դեր էին խաղացել եւ անուններ կան այնտեղ, հայտի անուններ, հա, Ամակում Ակիմիչ Հարությունյան կար այնտեղ, Առաքելյան, հասկանում Իսրայելյան կար հայտնի, շատ հայտի դեմքեր, որոնք իրոք ոսկե էջեր են գրել։ Այդ 70 տարիների ընթացքում երկու խոշորագույն պետական համակարգերում ես նկատի ունեմ արտաքին հետախուզությունը եւ դիվանագիտությունը, հայերը բարիսլայն իմաստով գրել են ոսկե էջեր։ Եվ ուրիշ երկրներ, մենք ունենք Միած Ջերեջյան, որը հիմա ղեկավարում է ուրեմն գիտահետազոտական ինստիտուտ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դեսպանն է Սիրիայում մի շրջան։ Նա ուրեմն Իսրայելում, սկզբից Իսրայելում, պատկերացրեք, Իսրայելում էր դեսպան, հետո եկավ Սիրիա դեսպան, ես այդ ժամանակ Բեյրութում էի աշխատում։ Ու ես չգիտեմ, խոշորագույն դիվանագետներից մեկն է շատ միջազգային մասշտաբով եւ ժողովրդական դիվանագիտության տեսության հիմնադիրներից մեկը։
հիսկանում են։ Այսպիսի մարդիկ կա և շատ երկրներում, հայերը իրով մեծ ծառայություններ են ունեցել։ Սա ինչի մասին է խոսում, սա խոսում է մասին երկու բանի, որ հայերը դրվախտավար չուննալով հետականություն չեն կարողացել այդ բնակարանում այլև, և երկրորդը ապացություն են, որ ազգային ուրեմն հատկությունները, որ հիմա որոշ կարելի է լսել մեր մասնագետների կողմից, հայերը վատ դիվանագետները, որովհետև տաքարյուն են և այլն և այլն, ինչի օպադոմն է, այտենց բան չկա։ Ես կարող եմ ձեզ ասել անգլիացիներ պրոֆեսիոնալ, որ զրո են որպես դիվանագետ, իսկ հայերը լինելով էմոցիոնալ և լինելով տաքարյուն ունեցել են գոյական հաջողությունների դիվանագիտության մեջ։ Իսկ այդպես առանձին անուններ դժվարանում են։ Ես այդտեղ մի նախադասում անեմ և վերջին հարցը, ուրեմն կարևորագույն բանակցությունները ըստ էության սովետաամերիկյան, որը վերաբերում էր ատոմային ռումբերի չկրճատման, վարում էր ամերիկյան կողմից Էդուարդ Ջերեչյանը, ռուսական սովետական կողմից Վիկտոր Իսրայելյանը, և երկուսին էլ ճանաչում եմ, երկուսն էլ պատմել էր, որ դա նաև մտածված քայլ էր երկու պետությունների կողմից, ենք երկու հայ էին դրել իրար դեմ դիմաց, որոնք ավելի հեշտ լեզու կգտնեին այդ զինաթափման ասպարեզում, քան օրինակի համար ուրիշները, և այդպես էլ եղավ, իրանք փայլուն հաջողության հանարեցին։ Մի բան էլ ասեմ այդ կոնտեքստում, ուրեմն իմ Բեյրութում աշխատելու ժամանակ շատ հետաքրքիր պատկեր էր ստեղծվել, ուրեմն ես այ միջալուց այդ տարիներին կամ ավելի Հայկ Սարաֆյանն էր Կանադայի դեսպանը։ Հա տեսեք, Հայկ Սարաֆյանը Կանադայի դեսպանն էր Բեյրութում, ես ուրեմն Հայաստանի դեսպանն էի Բեյրութում, Ջերեջյանը Ամերիկայի դեսպանն էր ուրեմն Դամասկոսում, 100 կիլոմետր հեռավորությամբ, հա, նրանից հետո եկավ Ռոբերտ Մարկարյանը, թե շատ հայտի դիվանագետը, և մի օր Դեյվիդ Սեթերֆիլդը, որ ասում եմ, շատ խորամանկ մարդ էր, ընդմիացրեց, ես մեկի ժամանակ ասում, ես հայրը ասում է, ես ինչ ա, մերցավոր արևելքը նվաճել եք արդեն։ Ուրեմն ըստ մեր Իվարկյան, արդեն ժամը 9-ն է, մի քանի րոպե անց, ըստ մեր կարգի, հիմա 2 րոպե միջում կտանք, ովքեր որ ուզում են գնան, կգնան, իսկ ովքեր մնում են, ևս մի 15 րոպե բան կանենք, ես լրացուցիչ բանն է։